acele prezentări cu mama Gungum. Una pentru dosturile la Sachis, pentru la Sachis. Mi-a fost că am venit la redacție el și vor face branjate. Și la Carasiu. Voi să aparente de prezentări la Sachis. Ես ոչ թե սկսում գալիչում կան դրսից եկած կամ մարդիկ, շատ ընդհանրը, շատ մարդիկ, այո, շատ մարդիկ, բայց դրսից եկած նաև հյուրեր ունենք մենք, ճիշտ է, նշանակում։ Ես բոլորը դրսից են եկել։ Մենք դա շատ լավ։ Այդ բայց դրսից որտեղից, մի հատ կասեք կոնկրետ։ Բացի փողոց, հյուրերի որտեղից։ Սիրիայից։ Սիրիա, Կանադա, Լիբանան։ Ռուսիա, այո, ջան։ Քաշում եմ անջատել բոլոր բջային հեռախոսները, դուք որտեղից եք։ Ֆրանսիա։ Միներոր մասիվ, շատ լավ։ Ամերիկայից։ Սան Ֆրանցիսկո։ Եկեք մեր ծամփարը քի լուրջ մասը։ Եկեք հետաքրքիր մի հատ հարց եմ ուզում տալ, ժողովուրդ։ Ձեր սիբեն է, որ դուք եկել եք։ Թե Վերանի Ժակոբյանն է կանչել։ Սիբո բաբար չեք եկել, չէ՞ լուրջ։ Զարմանք եմ ապրում անկեղծ, որովհետև ես ոչ տեսնում Հայաստանը լքում են մարդիկ, իսկ դուք վերադարձողներ կան, այո, դա ծափալ եք, ծափալ եք։ Հայաստանի եկողներ կան բարձր, շատ լավ, շատ լավ։ Ինչպես 7 ծովերից այն կողմ, այսօր ծովերի կանադարնան կանպայման։ Ժողովուրդ, ես նկատել եմ Հայաստանում ինչքան մարդիկ չանում են, այնքան շատանում են փաբեր, նմանատիպ վայրեր, կլաբեր։ Նկատել եք դուք, բայց բացում են իմաստը որն է, որ մարդ չկա Հայաստանում։ Քիչ մարդիկ են մնացել, նկատի ունեմ, դա գնում եմ բոլորը։ Ես շատ հաճելի է, որ եկել եք, լուրջ եմ ասում, ապրեք։ Եվս մեկ ծափահարություններ ձեզ, ես կարելի ասել, կարող եք արդեն սկսել։ Քանի որ փաբերը շատ են բացվել Հայաստանում, տուրիստները, որ գալիս են, այսինքն դրսից մեր հայերը, որ գալիս են, ինձ հետաքրքիր է, իրանք միշտ մի հատ հայ տեսավ տես դրսի հայերից, ասեց Անդրանիկ ջան, ամեն անգամ գալիս եմ Հայաստան, ինձ տանում են Գառնիկ Եղարդ Սևան, Գառնիկ Եղարդ Սևան, մի հատ տեղ չկա, որ գնանք, ընդեղ մի հատ հանգստանանք, ինչ-որ, ասեց որտեղ եք ուզում, հայրի ջան, մեզ հարիթով մարդ է, ասեց դե օրինակ ուզեմ Վաղարշապատը տեսնեմ, ես շոմի քեզ որտեղ ես տրանսպորտ ճանը տանեմ Վաղարշապատ, մտքովս մի անգամից մի հատ լավ բան չունես մտքումս, ինչ արեցի, Արսեն ջան, ինչ արեցի, այդ մեր դրսի եկած հային, մեր եղբորը, տարավ ոսկու աշխը, ոսկու բազար, կանգնացրեցի ոսկու բազարի պատի մոտ, ասեցի ես էլ քեզ Վաղարշա պատ է, նկարեցի ճիշտ է, բնականաբար, ներս էլ արծրումների, դինես էլ ոսկիներ, նմ վաճարումը մի խոսքով չհավատաց, վերից մեր փաբ ստենդ փաբակում, նայեց հիասավ, երազա փաբ եղավ, մի խոսքով մի խոսքով իրան տենց մորացանք, այսինքն ինքերի գնում գալիս ամ, ամեն ինչ նորմալ է իրա մոտ։ Քանի որ ամառը խոսեցինք տուրիստներից, եկ գալիս են տուրիստները բան, որոշել եք այս տարի ուր եք գնալու հանգստանալու։ Որտեղ։ Հունաստան, 9-րդ մասի գնացող չկա, ժողովուրդ, ճանապարհը հեշտ է մոտի գալու։ Բայց իրականում լավ բան եք մտածել, ժողովուրդ, հանգստանալու համար Հայաստանում ոնց ասեմ, ընտանիքները, ասես մի տեսակ հանգստի միշտ կարիք ունեն։ Ուրեմն ոնց կարելի է հանգստանալ։ Մի հատ տոմսով ընդհանրապես։ Առնում ենք մի հատ տոմս, որ հանգստանալ ամբողջ ընտանիքը։ Առնում ենք մի հատ տոմս, տալիս ենք զոնքաճին։ Զոնքաճի գնում է, ու ամբողջ ընտանիքով հանգստանում ենք, լուրջ եմ ասում։ Մի խոսքով, այս տարի ես ու կինս ինձ հաշվար կարեցինք, ասացինք, որ գնանք հանգստանալ ինչ-որտեղ։ Հաշվար կարեցիք, հեկանք հասանք այդ վերջի հաշվարք, այդ վերջի գումարը տեսա, ու զգացի, որ ոգնած չի էր, ոգեց ոգնած չի, ամեն ինչ նորմալ է, նույնը ծելուն հետը անցած տարի, էլի հաշվար կարեցիք, զգացի չէ, ես տարի ավելի հաշվուրջենք, նորմալ է ամեն ինչ, հանգստանալու կարիք չկա, այն նախ անցած տարի գնացինք Կոբուլեցի, հայերի հայկական ավանդական դարձած Կոբուլեցի, որ միանար Այո,
Seetaki dein Schokin, oder wo sie chillen, wenn du das nicht wusstest, wenn du nicht wusstest. Ich schocke dich hier auf dem Jens, wenn du dich rennen im Blut. Ich gehe nie bald, der war perfekt, heißt der Muskel, der Bart kann sich so stehen, was sie wieder, ich kann nicht wieder. Apum, Seewani. Guck dir Charter zu schädeln. Sind sie jetzt im Zähler vorne mit dem Lied, sind sie auch nicht was. Und merke, sind sie auch noch, ich schon bei einer Wajah, sind sie auch noch. Wajah, du mir hier links sehen, ich kann auch bemerken, dass ich meinst du. Es heißt jetzt auch, dass man einen Bonner zahlt im Internet und wurde genannt. Jetzt sagt man, der wurde bekannt, der wurde aber hier aus dem Gang am Zahnpark. Jetzt ist der Kartei, jetzt schauen wir hier. Kobulitzi, hast du ein Kobulitzi? Mit der, mir ankam ich mit der Schule. Ujo, Anketze Massung, Arda Chapa, sonst will du, Handi Betsi, Jiri Mech. Handi Betsi, wir lassen dann in der Haga, Georgi, Marek Vela, Schildin, ha? Tschiste Massung, aber nicht Boran, immer zu stammen. Ama ise ki. Lümüce masum. Sa, esko hete biz tutsam, eli gel. Sa mikroskop yesem, çe, sa nakagana sa photoshop çi yesem. İlakanım mikrop çi yesem. Handi petin cilimeş lovatsan ki ilerle, çay vetsin ki ilerle. Mikroskop tez, bu hetak ki de, bari vetsin, kışıp vetsin, kostasın, basitli bari vetsiz. Asız bari batonu andranik. Հայ որ ասես բատոնով մի տեսակ հաց զգացի, լուրջ եմ ասում, ու կարի որ ջրի մեջ էի թրջված հաց զգացի, ասի անենց ուղաց են, որ ձեզ եմ հանդիպել, ասես դե որ ուրակես ասի մի տեսակ սենց ոնց ասեմ, ոնց որ ոսկե ձկնիկ բրնացին եմ, ասես դե Անդրանիկ ջան, որ պատկերացնես, որ ոսկե ձկնիկ ես բրնել, երեք ցանկություն ասա, կատարեմ, դե բնականաբար ասեցի երեք ցանկություն, կատարվեց միայն սա, միայն սա կատարվեց, անկեց եմ ասում, ուրիշ ոչ մի բան չարեց այդ մարդը, ուրեմն առաջի ցանկությունս ասացի պարոն նախագահ, կարամ ես դառնամ ձեր ինձ նշանակեք կրթության գիտության նախարար ձեր մոտ, ասաց ախր Անդրանիկ ջան, ոնց նշանակեմ, մեր մոտ է քաչալ կրթության գիտության նախարարներին, ասում են Աշոտ Աշվիլի, մի խոսքով եմ բառում, որ մի խոսքով Սակաշվիլի իրենից տեղից, իսկ մյուս ցանկությունս, որը մի տեսակ ավելի ազգայնագործ ցանկություն է, լուրջ եմ ասում. Ասեց ախր Անդրանիկ ջան, ես քեզ ոնց կարամ տամ Ալիևի կնգայառախոսի համար, ասեց Լուկաշենկոն կնեղանա, մի խոսքով մի հատ էլ ավելացում անեմ, ես վերջերս դուրս է եկել Լուկաշենկոյի, Ալիևի և Էրդողանի կլուբնիկի համովը, կարող եք ապսեկաններից գնել, ոնց ոսկով չկորանում շատ, ով հասկացա, ոչ է ծափահարել, ոչ հասկացեց ծափահարել, Հիվոսկով ոգևորված Վրաստանից, ծովից, տենց էիկա Հայաստան ու ասեցի գնամ կիցվեմ Սևան ու հանդիպեմ մեր ոսկե ձկնիկին, պաստորեն հանդիպումը տեղի չունեցավ, իրականում չհանդիպեցի, ջոր պես զգացլեք մեր Սևանի ջուրին սարնը, ահավոր ասենց կանում ես ապին մտացում ես, մտնեմ չ Եվ որ ուսետ դարմը ռակի, էպաս ռակի գույնի, սենց կարմելումա, ու այդ ով կցվում ես, ուսենց պետք ծվելուս հետո միացս նայում ես ապ դողասնելով, հասկանաս ովա պետ ոգևորված էլի, որ ովա գնահատեք ու էտ սարը էտ մտելես ջուր է ասնեց չէ, արը սարը չյար, բայց դողասում ես սարությունից, մի խոսքով որ լովանում եք չինի մեջ, դու կոնկեններից միացենց շատ լուրջ դեմքով ես, ջրի սարնությունն ակ ես տիպում, որ առանձնանաս մնացած լովացողներից, շատ սենց ու ջրի գույնը պոխվում ա, ես դիմացի մասը ու ոտքով սենց, այդ հանցակորդությունը ջրի մեջից ոտքով այդ գույնը միատ բերում ես իրային գույնի, կավուտ գույնի, այսինքը Սևանի գույնի, ու տենց վերջանությանները, Բարի երեկո սիրելի հյուրեր, ոնց եք։ Մենք
ես միշտ զարմանում եմ այն մարդկանց վրա, որ ասում են ոնց եք ծափ են տալիս, ասում են ոնց եք, ասեք լավ եք, երկու մետր տեղա, ոնց եք, ոնց որ դու սը տեսնես ընկերոջ հետ, պրիվետ ակվել ես, ոնց ես, ծափսա, մաման պապան լավ են, տատին ոնց ա, բարուս պարկաս էր հիվան թվում, կները ծափվելս, ծավակցում եմ, չէ իմացել։ Զգացել եք, մենք մարդկանց հարցերին սովորաբար չենք պատասխանում։ Մարդուն հարց ես տալիս, լրի ուրիշ բան ա պատասխանում։ Ասենք, իջնում եմ մեր շենքի տակի խանութը, հացառեմ, ասեմ Սուսանցա, թարմա հացը, ասում եմ, վայ, վայ եղավ Հովոճան։ Ինչ է եղավ, ասում եմ, թարմա հացը, թե չէ։ Կամ ասենք, ասում եմ, լավ, տամ է փողը։ Տամ ասում եմ, բայց երկու օրից հաստատ հետ կտաս, պետք ա, երեխա ես, ասում ապեր։ Չէ, հրատ, երեխա չէ, մեծ տղա եմ, հարցում եմ, փողը հետ կտաս երկու օրից, թե չէ, ուրիշ բան են պատասխանում։ Կամ վերջերս ընկերոջս ասեցի, նախորդ օրը հարսանիք էին գնացել, ասի շատ խմեցիք, ասում եմ, ինչ ա խոսում։ Դեպի չեմ խոսում, հարցնում եմ արա, շատ խմեցիք, թե չէ, պատասխանի, չենք պատասխանում մենք մարդկանց հարցերին։ Ասեմ ավելի, չենք պատասխանում, հերիք չի, տալիս ենք ավելորդ ինվորմացիա։ Օրինակ ես 6 տարի է ինչ ծխելը թողել եմ, երբ որ ես դուրսը հարցնում եմ կրակ կլնի, մի հատ վառենք, ես ասում չեմ ծխում։ Բայց ես պետք ասեմ կամ այո, կամ ոչ, ես ինչ եմ ասում չեմ ծխում, ինչ ա, մտածում եմ, որ ինձ պետք ա գովան։ Իսկ քանի տարի ա թարգել եք, 6, օ, այն այկ, արա, ես ա տղեն, ես, կամքի ուշ զգացեք, հոտը ես չեն անելու։ Պատկերացնում եք, նույն լինի գիտության ոլորտում։ Ասենք նստած են երկու գիտնական, ու առաջինը երկրորդին հարցնում ա, ինչ ես կարծում, եթե այս երկնաքարը պտտվում է երկրի առանցքի պտույտի հակառակ ուղղությամբ, այն երբևէ կհասնի երկրին, ու երկրորդը, ինչ է խոսում, երեխա էսը, բայց այդ գիտնականների մասին ենք փոքր խոսանք, զգացել եք ինչքան անիմաստ բաներ են ապացուցում այդ գիտնականները, գիտնականները պարզել են, որ չգիտեմ ինչ, գիտնականները պարզել են, վերջերս կարդացի, գիտնականները պարզել են, որ 1 րոպե ծիծաղելը հավասար է 15 րոպե վազելուն, գիտեիք, ինչ, ոնց կարա դա ասենք հավասար լինի, ոնց կարող են դա պարզել, դրա կլերին տարբեր գործողություններ են, ես դրա վրա եմ դավանում։ Ասենք 1 րոպե ծիծաղելը 15 րոպե վազելու, այդ ոնց են պարզում, երկու գիտնական դուրս են գալիս փողոց, առաջինը վազում ա 15 րոպե, հա, երկրորդը վերջի մի րոպեի ժամանակ սկսում ա ծիծաղել, իրա վրա եմ, որ ես եմ հոգնեցի, շատ, հաղ շատ, ուրում մեկ հավասար եք հոգնել, գրի, այդ ենց են պարզում, եթե այդ սկզբունքով են պարզում, ես ընդհանրապես չեմ հասկանում իմ վերջին կարդացածը, գիտականները պարզել են, որ մեկ անգամ ձեռնաշարժությամբ զբաղվել է, հավասար է 20 րոպե 2 ջրով լիքը դույլերով քայլելուն, ոնց են ապացուցում դա, երկու գիտնական դուրս են գալիս, պատկերացիր ասում ճանարդը, առաջինը 2 ջրով լիքը դույլերով քայլում ա 20 րոպե, ու ճանապարհի վերջում նրան սպասում ա երկրորդ գիտնականը, արի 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 դրանք էլ ինչ անում, ես ուղղակի չեմ հասկանում դա, ինձ թվում ա դրանք միշտ նույն 2 գիտնականներն են ընդունում, լուրջ, այն օրում կայֆավատ է ընդունում, էլի իրարը, երկրորդի բախտը միշտ բերում ա, առաջինը վազում ա, ինքը ծիծաղում ա, առաջինը պախատ անում դույլերով, ինքը պախատ անում առանց դույլերի։ Վերջերս էլ տեսա ինչ-որ մի բան իմ մեջին երեկել, ռուս գիտնականներն են պարզել, որ մեքենա քշելը կրճատում է մարդու կյանքը, դե նորմալ ա, որ այդ ռուս գիտնականները տենց բան կպարզեն, որովհետև ռուսները մեքենա արտադրել չգիտեն, այդ մեկ երկրորդն էլ իրանց պրոպկաների մեջ բա կկրճատվի կյանքը, դա ինչ կանի։ Բայց այնուամենայնիվ ես վաճառեցի իմ մեքենան վերջերս, որի համար շատ ուրախ եմ, անկեր, հիմա ես, դուք էլ եք ուրախ, մերսի, ես հիմա տեղաշարժվում եմ ոտքով, հեծանիվով ու մետրոյով, ամենայն անկերսությամբ եմ ասում, դրանցից ամեն մեկը ունի իր հետաքրքիր կողմերը, օրինակ ոտքով, որ քայլում ես, շատ բաներ ես հասկանում, ոտքով քայլելուց հասկանում ես, որ իրոք 1 կիլոմետրը հավասար է 1000 մետրի,
Դա հասկանում ես։ Հասկանում ես ոչքով, որ արագաչափի տակով ինչքան էլ արագացնես, մեկը չի կարա նկարի։ Ես լավ բան, նույնիսկ դու կարաս իրան նկարես, վերջերս քայլում էի, անեցի ու նկարում եմ հարավ, սով ասում եմ դե նկարի, լավ է հիմա, լավ է, ասում նայի աչքերիս մեջ հղել, աչքերիս նայի հղել, սսենցա, չէ իր աչքերը, նայիցինք նկարից ասում դե նկարի է, նկարի դե մեկ է շակ, ես իմ էտում նկարեց, մեկ անդավ մի հարությանց, ես կշում եմ, հասնում եմ արագաչափի, պետք է դանդաղացնեմ ու հետևից բիպ բիպ սիգնալ ատար, դա հիմնականում անին հաստավից ջպերով բարորդներ է, որ արագաչի եմ, որ ես էլ տիպ, յանի ոնց արագաչեմ, չի կարելի ստեղ արագաչեմ, ու ինքը նորես տիպ, յանի անցինքում մենք քշում ենք, ասեմ ավելի, մունք քշում ունք, այդպես սիգնալ եմ տալիս, միանգամ դես դեպք եղավ, սիգնալ, սիգնալ է, որ բիմ, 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 ես էլ կշվեցի որդից, ձերս դրելով սիգնալ է, ինչ արս ես ինկան անցան ենց հավասանվեցին պատուանս բացի ասի, ինչ արա, ինչ ես սիգնալ տարի, հա կաշի կանգնեցին, մի քանի մեկենա, կոմայից մի քիչ հետո, դուրս եկա կոմայից հասկացա բժիշկներ են հավաքված գլխից վերևը ու քննարկում են, որ հիվանդանոց տանեն։ Կես ասում են Երևանի տանեք, Երևանի մոտիկա չէ, չէ հանրապետական տանեք, Երևանի չէ, չէ հանրապետ, ես սես բազար եք, Երևանի անա, վեց հոգի մարդ են, Երևան չեն, ես ընդեղված, վերջը ժիպով կարեց, ինքը վիարկեցին 6 հոքով, 15 ձայնով հաղթեց Հանրապետականը։ Հանրապետական հարանք, բնականաբար ամենի ճանցավ բարեհաջով, բայց ես դա չէի մարսել, ես այդ հարցը այդպես չթողեցի, ես դիմեցի շատ լուրջ հեղինակություններից մեկի, միջնորդեցին, գնացի իր մոտ, այս նստածեր, բարեզես, նստի, որ, ինչ է աղել, դե ասի ես գնում էի հաղոցով, մեկ էլ հետևից սիգնալ տվեցին, դո էլ տվեցիր, հա ասի ես էլ տվեցի, հետո իրանք ավելի ուժեղ, հետո դու ավելի ուժեղ, սա գիտեր, ինչ է հարցնում չեմ ասկանում, ուղակի պատում է, հետո ասում կարսի կանգնեցին, ու դու էլ կանգնա, ասում ես էլ կանգնեցի, դու սեկան, դու էլ կողմայիս, դու սեկար, սա գիտեր, հիմա ինչ ես ուզում ամենք, ուզում ես դու էլ սատկասնես դրանց, թե ներողություն խնդրեն, ասի ճիշտ ասես ես ուզում ներողություն խնդրեն, հետո սատկասնեմ իրանց, չէ ասես դեն շիլում, կամ մեկը կամ մյուսը, մտացի քողուզածով կլի, ոնց ուզես, մյուսորը հանդիպում կազմակերպեցին իրամարդիկ, գնացիկ, ուրիշ հաստավզեր էին եկել, խեղճացած հաստավիշ չէի տեսել, գիտեք, նես չի սազում հաստավզին խեղճացած մի տեսել, եկել էին են, որ Հովոճան կները ես չենք իմացել բան, Հովոճան ոնց ուզում ես նենց անենք, ասա Հովոճան ոնց անենք, Հովոճան կողոսքին ենք սպասում, ասա ասիք, ոնց ուզես անենք Հովոճան, ասա Հովո, Հովո ասա, Հովոճան ասա, ու այդ պայնի մտքում մենակ մի բան էր, բաց է արդեր, վերիչքի համար, ասի, տղեք, ոչ մի բան պետ չի, գնացեք, բայց, այդ ուրոտներին կասեք, որ սրանից հետո տենց բան չանայն, որտև ռասկալդը կպոխվի արդեն, դե իմա գնացեք, ազատեք, առագաչապերի պատճարով ընդհամեն է, ասկանում եք, այդ առագաչապերի կյանքը կերել են, ես ինչ մեկենա եմ կշում, այդ առագաչապերի անդը տուգանքներ եմ ուծում, մեկ 30,000, մեկ 21, 10, չգիտեմ, 5, 3, 2, 1,750, չգիտեմ, 45, տարբեր, բայց անդհատ տանում են, ասկանում ես, անդհատ աշխատում ես, տարս ես իրանց ահավոր էր, որնեք ես ամեն առավոտ ներոյնանում է, երբ որ տեսնում է իմ հեռախոսի գրը գրված է պոչտայի աշխատող կնոջ համարը, իմ որ զանգել է ասում է, որ տուգանք ունեմ, զանգում է, ամեն առավոտ համարը, երկու օրը մենք, շաբաթը երեք անգամ ստաբիլ զանգում է, ես իրմա մի քիչ երկար քնել,
ես գժվում էի, որ առավոտինանց եսից 10-ը այդ կողմերը զանգ էր գալիս, արդեն գիտեի, ֆիքսել էի այդ կնոջ համար, ու վերցնում էի նույն ձայնով միշտ, այն ով այն ձնից բարձր խոսում, չէ, Անդոն, այդ բան չէ, Անդոն իմ ընկերն է, բարձ ես համել, բարով եք եք եք, ուրեմն ամեն առավոտ պատկերասեք քննադատող զզվորեն կանում այդ համարը վերցնում ու նույն ձայնով հովանես բարև նամակ ունես, մյուս օրն էլ հավանես բարև այդ ամեն նամակ ունեսը պատկերասեք արդեն մտածում ես տեսնես քանի հազար գնաց նորից աշխարհին, հավանես բարև նամակ ունես նույն ձայնով, ուր մի անգամ ուզում ես ասել մամատ նամակ ունի, բայց դե ի՞նչ մեղք ունի այդ կինը, հասկանում արդեն համարը տեսնում են, գիտեի ինչ ասել, հավանես բարև նամակ ունես, ինձ թվում է, որ բոլոր իմ կյանքի վատ նորությունները ես լսելու եմ այդ հեռախոսը համարից, ասենք չեմ զարմանա, որ տարիներ անց մի օր զանգ գա այդ համարից, վերցնեմ, ալո, հավանես բարև շաքար ունես, այդ այս համարը դարել դա ինձ համար, հասկանում եք, այդ ուրիշ բանա հեծանիվը, այ հեծանիվը շատ կարի բանա, մի ամիս առաջ չեմ առել, ընդիր, հիանալի փոխադրամիջոցը, կան մարդիկ, ովքեր հեծանիվ են վարում դահլիճում, ինչ է կործրել, ով, կան, ուրեմ, առանց են սիրելի հեծանվորդներ, դու կհասկանաք ինձ, ինչ կայֆա, չէ, ոչ մի մենք, ով, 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 չնայած կյանքում էլի նման դրվարներ պատճառել, բայց ոչ հեծանիվ էր, բայց հեծանիվը շատ լավ, ես հեծանիվ երբ որ առա, դա իր պրոբլեմա ունի, մի պրոբլեմ, բայց դա հենց սկզբից հուշացնում են, ինձ վաճառողը ասեց ապել, պրոստը իմացի առաջի 5-6 օրը հետևի մասը ցավալու, ասի ոչինչ, տենց բաները եղել, այդ ջիպերը որ կանգնեցին ավելի շատ ծառայեցին, ես ասեցի ոչինչ, կսովորեմ, իրոք առաջի 5-6 օրը ահավորա ժողովուրդ, հնարավոր է պատահի դուք էլ հեծանիվ երբևէ սկսեք վարել, իմացեք, առաջին 5 օրը տղամարդկանց մասին է խոսքը, աղջիկների կանաչ չգիտեմ, միգուցե դա նույնիսկ հաճելի է, բայց տղամարդկանց այս մասը ստեղ ինչ-որ չեմ կարելի իմացուցի տամ մարդկա հացա ուտում, մի խոսքով ստեղից էլ չի երևում, ստեղից էլ են արանքի մասը ահավորը, 5-6 օրը մինչև սովորը, իրոք էդ 5-6 օրը շատ ցավաց անցավ, ամեն ժամանակ իրեն էր, որ քաղաքում օրերից մի օր տեսա, վերջերս իմ ընկերոջը տեսա էլի հեծանիվ, որ ես պրիվետ կանգնեցին, բան ես երբ ես արելու այս քան իրատում, բատա դսեց խոսում ենք, բան, ասում լավա հո, թույ, բատում, բան, խոսում ենք, ունենց տպավորություն էր կողքից, ոնց որ երկու սկսնակ գոմիկների զրույցը լեն, եր ասում այդ առաջին քանոր հետը չեր ծավում, ասում կարևորը անցնում է, հետո կայֆա, չէ, ասում կարի չէ, այս էլ զրույց էր ծավալու է, դա, այդ էլ հեծանիվը, բայց ամեն տեղ հեծանիվով չես գնա, տեղերկա, որ ես մետրոյով եմ տեղափոխվում, մետրոն մանկուց է իմ սիրելի փոխադրամ, դուք տեղ հեծանիվ դուք էլ եք շում սկորձալում, բակի գիտեք որ ծավում, հասկացա։ Ես մետրոյից եմ ուզում խոսել, մետրոն իմ սիրելի փոխադրամիջոցն այլ է ձեր մանկուս, ես մանկուս, ես մանկուս սիրել եմ մետրոն, որովհետև ինքը միշտ ժոպեով աշխատող տրանսպորտա, միշտ հով, միշտ հանգիստ, բայց իմ հանգիստը դեղ խանգարում են մանրածախ ավերտրականները, որ վարգորում հանգիստ նստաց ես կամ կանգնած մեկ եմ ատնում, ճտիկով գրիշները, կծուկ հանցեր ծամոնները, անձերոցինները, այն գեր մի գորը հասկացանք, հետո ես չեմ հասկանում ինչ են այով ասում են, ուսենք ինչ ծախում ես են ասա, ճտիկով գրիշներ, խաչ բարեր, անձերոցինք, ինքը այով, ճտիկով գրիշները, անձերոցինքներ, ֆիլմի, նոր ֆիլմի անոնս լինի, ճտիկով գրիչները, անձերոցիկները, խաչբարերը և կծու քաղցր ծամոնները նոր մետրոպոլիտեն ֆիլմում, այդ ենց են ասում, մեկն էլ կա այն օրը սենց մեջքով կանգնած էի, դեմքով դեպի դռները են չհենվել որ գրածա, մեջքով մարդկանց մտերա չեմ տեսել, հենց հետևս է, նենց գոռաց շաքարս բարձացալ, ովանց բարձ շաքար ունեցել, վիճակ է,
Մտավ մի անգամ ոտի ոտի դեղերը գորմոս։ Ու գիտեք ինչ ոտի հոտեր, գցել սարսափելի, ոտերից շան հոտեր գալի։ Հա հաց եք ուտում, ոտերից շան հոտեր գալի, ոտերից։ Սաված եք, շան հոտեր են խոսկը չի։ Իրոք դենց հոտեր գցել, որորի աչկերը լծվել էր վագոնի մեջ, այդենց։ Բայց լավ բիզնես է մտածել, ոտի ոտը գցում է ու գորմա, ոտի ոտի դեղերը գիտի ինչ կծախվի էլի։ Ինձ մետրոյում ամենաշատ դուրագալի գիտեք ինչ, են այդ կանայք են դուրգալի, բուտկայի մեջի, էսկալատրի կողքը, որ նստած են, տեսել եք չէ, էր միկրոֆոնում խոսում են, ոչինչ չես հասկանում, նկատել եք չէ։ Իսկ հիմա դրանք գայեշնիկների քուրն են, նույն ձևը։ Գայեշնիկները պետարտոտեսուչները, ավտո ենք անգնացնում, ոչ որ ոչինչ չի հասկանում։ Հոպելի վարորդներ սերացնում, գաչավերան գիշտ սերացնում։ Ավտեսաց կանգնում ավարորդը, չի լեսում ինչ ասեմ, Ապելի վարորդը ձրոսապրպտ Կարդաշը կայպավա տլնի ասենք ասի Ոպելի վարորդ կուզեր ընի Մերսեդեսի վարորդ։ Մյոր կաննասեց մեկինց, հենում եմ իմ համասեք է Տայատայի վարորդա չիրա կապրիկ եմ բերկու պատրտեսի տիրլեք են ասենք Վարորդին կաննասոս մխմած եք, թե ոչ ասմեջ չէ, սուտ։ Ասար նին բաննա ոնձոր չգիտեմ, հարսանական առավության ժամանակ տերտեր է եկերեցում, և դո ստրիմ հարսնազանդ ես, հնազանդ է, սուտ։ Կամ ասենք պատկերացեք, ես ստոնզնիլուվ, Հայաստանի, Պաշտումապես երդում է, անձնվի դապար և անշողմթի պիրկով ծարայել ոզգի բարադի ավեր, բատ պրսես, ոտկար մեզ ապեր, սուտը հնության եք էլ մեր մոտ, հայերի մոտ են, դեր հեկյատներից կա, հիշում եք սուտացանը, տենց հեկյատուն եք, Ով են պիսի սուտ ասի, որ ես ասեմ սուտ է, թոգավուլությոնս կիսը կտողնում։ Ախ, որ պես եք եք թարգել։ Մեկա սուտը մեր առորյայում միշտ կա, սենց թե նենց մենք ուզենք թե չուզենք, միշտ ստում ենք, միշտ։ Հնա կամ մեկը ձեր մեջից, որ մի օր 24 ժամ սուտ չի խոսել, չկա, ուզենք չուզենք սկում ենք, չի ստացքում։ Հասարակվան, սենց տեղերում էլ, որ պատահում են մարդիկ, չէ, հինց անոց ես տեսնում, բայց հեջ զալե չունես, բայց դրուկ տեսակ, հոպա, բայք Ինքն է գիտի, որ չի տեն ալու ես, չի ես կնարդում, ու նրան էլ է ծուտը դուրակ ալի, ասմա, հա, կտեն հակավայում, բա, գնում տարբեր սեղաների նստում է, ու զգացել եք հանկարծ, եթե հայացքները հանդիպում են, իրարձ են ծանում։
Ja nicht deshalb, aber aus wegen den Jetzt ist es so, aber man hat es nicht mehr. Ich habe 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 es Ich habe es nicht mehr.
Ես Լորեցի Արչինյանը գնացի Երևանի դպրոց։ 3 մասի Հյանալի դպրոց։ Մտանես Լորեցի հայացքով նայեցի նրանց եւ ասացի. Գարե, գարե, գարի, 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 դեդե պարի։ Եվ նրանց հայացքից չնկատեցի լուրջ բան եւ հասկացա, որ պատահական չի լինում ոչ մի բան, մենք պիտի հանդիպենք իրար, ինձ հիմա պարզ է, որ ծնվել եմ ես Լորիում, իսկ Լորին մարդ է։ Եվ ասեմ, իսկապես Լորին մարդ է, մարդ և մայրաքաղաքը շատ են իրարից տարբերվում, օրինակ Լորիում երբ ոչ տղան աղջկան սիրում է, ասում է, ազը սիրա ազը սկնես, աղջիկները ասում է, հավ սկսեց, ամեն չէ մտնի, չի մտնի, իսկ մայրաքաղաքում պարծում է, որ ասում են, ընկերություն ամենք, ալի ընկերություն անենք, ես էլ գիտեմ ընկերությունը դա այս սովորական է, լավ ընկերություն այն մաքուր, ոնց է պատկերացնում բոլորս, մի խոսքով հենց առաջի օրը մեր դասանի Պրոշան Արեգը մոտենում է ինձ, ասում է, Անեն ջան, ալի ընկերություն անենք, ասում է, արի Արեգ ջան, խնդիր չկա, ոչ չէ, հաջորդ օրը Ռոբերտն է մոտենում, բարի ընկերություն անենք, ասում է, արի Ռոբերտ ջան, խնդիր չկա, դե Ռոբերտից հետո բնականաբար Սերժն է մոտենում, պատահական չի լինում ոչ մի բան չսիրես։ Եվ դարը դպրոցական ուշեից հետո ես գոնե մտածեցի, որ ուսանողական կյանքս կդասավորվի, գնացի ընդունվելու Թատերական ինստիտուտ, այդտեղ կուրս էր հավաքում մեր մեծ վարպետ Սոս Սարգսյանը, նայեցի նրան, ասացի, բարե, բարե, գարի, գարի, ասաց, աղջիկ ջան, որ դիանես, ասացի, Լորեցի եմ Սոսոր Տաշեսովիչ, ասեց, քույր, եղբայր, ունես, ասացի, հա, ասաց Արտաշեսովիչ, երկու քույր ունեմ, երկուսն էլ Լորեցի են, ասաց, շաշա, սրանին կուրս տարի, բերեցի Սոս Արտաշեսովիչի կուրս, ուրախ, զվան, տեսած եմ կուրսում, սպասում եմ, թե ինչ հետաքրքիր բան էր ներում Թատերականում, և մտնում է մեր բեմական խոսքի, դասախոսը, Գրետա Մեջումնյան, ով ասում է երեխաներ, լինում է չէ, մարդը տհաչ, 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 տհաչ է խոսքում, դա ցխալ բեմական խոսքի, և լսելով նրա անձուկական ձայնը, և նրա թված մեր շուտասելուկները, մտասեցի, ինչ չունենք մենք հայկական չսպուշկաներ, մաղը բերեք արիվ մաղեք թրթիպ, թրթիպ, ջուրը բերեք խմուշ աղեք ջպջիպ, ջպջիպ, թոնիր մաղեք լավաշ թխին ջպջիպ, ջպջիպ, սեղամացիք ինդ ազեք ձապցիպ, ձապցիպ, իրավաբանեց, սիրում եմ նրա ու վերջից դու, բամբա
գրավել ես առաջին հետքից, երբ խոսք բացվեց, միշտ աղջկանց ես տալ հորոսկոպով ինչ ես, ասեց հորոսկոպով արունձը, այդիսկ տարով, ասեց տարով վագը, իսկ դու, ասի ես հորոսկոպով ծուլ եմ, տարով է ձի, ասեց տեսնում ես, ես գիշատիչն եմ, ես դու խոտակ է անձրենդատեք աշխատանքի, որտև ամեն դեպքում ես համարտելում եմ աշխատանքը և մի կոլեգաներից մեկի հետ, երբ աշխատում է Հերուստան Սիրյանում, Սիրային տեսան էիք փոցում, բայց եկել էր հրապարակ նրան նշանածը։ Մի խոսքով ասի մոտենում ես Սում առաջին անգամ եք նկարանում հրապարակ մի էրի լարված եք, իչպես եք բերաբերվում, որ ձեր նշանածը նկարանում է ինձին։ Դեմ միչյով, առաջին անգամ եմ մի քանի մանգամ եմ էլ ինձիցի հելի կեղամ բոլ եմ ապային տաղա։ Եվ ես ասկացա ինչքան գեղեցիկ եմ, Ու ես կեզնով հիվանչը, ինձ դու ուղկա, որ դու ես հիվանչը, որ մեծ ու շշմելու այս իր գրագուրդը, գլոր պետք է շտադ է պի անդունդը։ Իսկապես բարբարան գեղեցիկ եմ, առնասարան գեղեցիկ եմ, որոր մարդիկ իրենց բարբարներով, իրենց մարդերով, մեր սերիս թուրկը հայերը, ում ես ուղայքի պաշտում եմ, իհարկե կան նաև որոշ մարդիկ, ովքեր ասում են, թե Գերեզման, գերեզման գնալում է, հիմնական գերեզման գնալում է, գերեզման գնալում է, թուկ բոլոր է կա, ջրհերաշանի է, հողնան մահակա, հեջաց, հեջաց, գերեզման գնալաց, իմ էր է պուլիկ, ամեն էր պուլիկ, մենք հոլորդին մենք էր այրենիքը, որպիսի դեզ բոլորին ավելի, պարձյաստեմ դեզ բոլորին համաչում գերուսմանից հետո, ավելավ ես ձեզ նվիրեր մի պապուկ, սպիտակ, կլոշ, վաստականոր երկը։ Լավլ սիրտըց կեն զիչը նասում, ես կեն տոնից մի անձերան, ուզում են բոնչ մենք իր սիրտեն, ես կեն կնենք ուրախապենք, կիս մի, ճոչ ինձ, ճս կիս մի, հիմ լալալա, ես դու իմ, ես դու իմ ինձանից մի էր, անա չեն անցարվում են, համի անգաստակավորդի, որ անձայի գիտի։ Բայց երկյալի հաջերին ուներ, որ վաստակավոր արդիսները մի փոքր այլ կատարավորը կարողականություն ունեն այս, և ինչու ոչ լինեն, որ նաք այսպիսին։ Մի տեղ թակնված է անուշ ինգա աշերկյան մեջ։
գրունքի, բաս գրունքից, նար շիտքերի, երկ նայցով, հեսքիցվել իմ կյանքի մտորումներից։
Șapec siu m-am struțune Artarenc mic, bai ți-e sasești Ach, ești pitic, avec dasești Vorai să mină, loc fasești Asfalțar furcea în aparnești Șăptăblești, voh, carosenești Մեզ նով լծվող կվյատ ու պեշ, առանց մեզի վերելակնեշ, հինք հազարով ոնց են մեզ սիրում, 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 մի քիչ տխում նոր սիրում, Your Kazarov, Vosel Messiru, Vosel Messiru, Vosel Messiru, Vosel Messiru, Vosel Messiru. Mikich Zahut Noritsiru, Havak Veleng Bagramianu, Osaki Kiniki Chepsu. Ասուց խնդրում ենք լող մի բան, դա չդարնար հանկարծ մայդան։ Սելքի անող կենթանի պատ, պիարը անող շատ է բուտատ, ու հավաքույթն այդ խանդավար, հանկարծ դարձավ մեզ վարդավար։ Հորի մանայք ոնց են ես չլում, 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 ոնց չլում, ոնց չլում, ասմել եմ տուն ու եմ տանի, ունեմ մեկ երկու երեկ անուշ բալիք, Ասուց խնդրում են լոգ մի բան, Սահմանը մեր, Սահմանները մեր, խաղաղ մնան։ Հարկեր, վարկեր, չտախող տներ, բայց գտել եք դուք ժամանակ, կակեստեղ ու ուրախանակ։ Որի մարավ, ոնց ենք ձեզ սիրում, ոնց ենք ձեզ սիրում, ոնց ենք ձեզ սիրում, ոնց ենք ձեզ սիրում, ոնց ենք ձեզ սիրում,
Այս սեղաների առարքով զգուշացի, մարդկանց մարդանական վնասված ոչպարքով, շնորհակալություն։ Բարի երեկո բոլորի, հրամանդրություն ինչպես է։ Հրաշալի է, որ ծանոր դեմքեր եմ տեսնում Արսեն Սաֆարյանն է միացել վեր ընդհանուր դրամատրությանը ձերբարությունները։ Եվ իհարկե անպայման ուզում եմ բերջել ծափարությունները իհարկե ուղարկենք այնպես հյուրերին, որոնք մեզ բազմաթիվ անգամ այնտեղ օտար երկրում շատ ջերմ ընդունել են մեզ մեր համերգային ծրագրերով և այլն մեր շատ սիրելի գրկահայ բարեկամության ու հյուրերի։ Ես ուզենայի իմանալ որտեղից են, որտեղից եք։ Ֆրանսիա, Սան Ֆրանցիսկո, Պարսկաստան, Պարսկաստան, Սան Ֆրանցիսկո, շատ լավ, դեր տեղափոխություն, այն որտեղից ունենք։ Սիրիա, Սիդնեյ, Ավստրալիա, գոնենք Սիդնեյ, Ֆրանսիա ունենք, Իտալիա, Իտալիա, հասկանում եք, որ Եվրոպայում լավ չի սարակել են, հետո որ։ Եվրոպայում հարցալի ջակը, ահա։ Լիբանը ես ասեմ, Մոնակո։ Չարի ցավանի միացյալ նրանքների։ Շատ լավ։ Չարի ցավանի մա առավոտա, չէ՞։ Հա, շատ լավ։ Պետական լեզուն ոնց է, չէ՞։ Չարի ցավանի։ Գրաբար հայերեն։ Շատ լավ է։ Ես չեմ ողանում պարսկահայ մեր ընկերների, ուրեմն այս պատմությունը պատմեմ, որ անցնենք առաջ։ Պարսկահայ ընկերներ ունենք, առաջին անգամ եկել էին Հայաստան, երիտասարդական հավաքի ժամանակ էր, բազե համայկական երիտասարդական հավաք, ու երեկոյա, դե հիմա բոլորս նստած ենք, ես պենց հավաքի գեղարվեստական ղեկավար, հիմա ամբողջ ջոկատից տարբեր տեղերից հավաքվել են ջահենները, նստել ենք, ուզում եմ մաֆիա սովորացնեմ, կեսը Ռուսաստանից են, կեսը Ամերիկայից, կեսը Պարսկահայ, կեսը Հայաստանից, ու հիմա պատկերացրեք, ես համարյա այդպես երեք լեզվով մոտավորապես մաֆիա խաղի կանոններն են բացատրում, տակտիզակրիվայ Շուլազը, պատում Յաստրիլյա, ով հետո փագի գոցում ես, քոցի աչքերդ, քոցի, ախր ժոգի, փագում ես դու, դու թունել անորպես կքոցես աչքերդ, քոցես, ովշեմ, իրեք 4 ժամ, ասես քոցելով, փագելով զակրիվայ ես, ես թեմայով, լուսանում արդեն ասել եք, եկեք գոնե մի հատ խաղանք, բոլորդ կհասկանաք, իմ ասել Չխաղում ենք, ոչը, պաղում են բոլոր աչկերը, ես կող ենքով մասնանք նդրա, որ ես մեր պարսկահայի ընկերոջը Արտինին գիշերը խպեցի, այդ մաֆիայի մեջ խպեցի, ոչը ասում աչկերը առավոտ, աչկերը բացում են բոլորը, Արտին ջան դու մերաջ, վահա պայց չգիտեմ, բնետ բաց է իրքը ես կվազնյակին, մարսա թոգարբորվով, արդի լավ էր ծրելանք ասին, տվելով, վերջ, անցեք ջոկատվելով, ես չեմ որանում, որ առաջին անգամ եկել էր երեխեքը սենց ման էին գալի, թե ծիմա նարում եմ, պիկսել են, մեկ էլ մոտեցարս ես եմ լարումը տալում, բայց մեկա կոլորիտով, մեկա իրանց հետ միամին պատմություններով, ես տեղից է իմացա, որ պիլասոսը դա կայծավելն էր միջարդը, թե չէ, դու իմացեք, կայծավելը, կայծ, հոսանքը, կայծ, հա, իրեն դեմանքրում ավել, երկուսի արը դորմա պիլասոս, Հոգտեմբերյանից, որ կողմերից, Բաղրամյանից, մենու հանգեսու դու սահմանա մերձենք, չէ, Բաղրամյան բողորոտեց թե Բաղրամյանց, հա, կենտրո, Հոգտեմբեր կենտրոնից եք դուք համայրում, սապարություն էր, երկու Հոգտեմբերյանից կա և մեկը դեղ պատրաստում է, շնորհակալություն, ես միշտ ասել եմ, որ Հոգտեմբերյանը դա Հայաստանի դյութի ֆրինա, լուրջ եմ ասում, մի քիչ սպասի, մի ոտը կաղկցի, տեղից ուր ասես կարաս թռնես, աշխարի ծանգես ես այդամ ասում,
հարուստ հնչողությամբ, սաղկյանքս կապահովի, բայց ես հետ մտացել ես ասրես դավ, ես կարամ էդ Ստրադիվարի աղջկան պահեմ էլի, հետ էլ իմ ունամ աղշրանակը կծիկ հացուտակ, մտացել ես ասրես դավ, ես կգնամ մի հատ սովորական վարպետի ընտանիքից, մի հատ սովորական ջութակարն եմ, իմ ձեռով կդաստիրակին եմ, իմ ձեռով կլարեմ, հատ հտեսքո մի քիչ կամաչատի, անդով. Ապեպ այս պետան նվագովից հանես, նվագ եմ ջութակիս չտարբերվի, որ չեմ այս։ Ուրեմն ինչ հատ դուրս գալիս, եթե գինը ջութակ եմ, ապեր ջութակը պետք է ունենա իր ջութակը հարի, ջետ տղամարդում, որովհետև էիր ջութակ առանց միջոք։ Խոսքը կանրամասի մասին չէ, սմիջոքոր կանրամասի ոչ մի բան չես կարանես, ես կարասք է իսկան բանին, ես կան բանան ինչ մոր մի բան, ամենարը, դրավեր կանրամասին մտացել էր ուրիշ բան, դնում ես է թե մի տապուս կսմես կմջնի է դամդում դու, միան Եթ որ Իտալիայում հորինվեց ջութակը, եթ որ նմանացրեցին ընդեղ կնոչը, միջարոց վարպետ ամատին է ամեն ինչը հորին էր, ինձ հետաքրքիրը այդ ժամանակը, մենք հայերս Հայաստանում ինչն էինք հորին էր ու նմանացրել կնոչը, դը
մենք ոչ ենք ասում մեզ ամից լավն է, մենտոնից խելացի են, մենտոնից գերվեցի են, մենտոնից հնարամիտ են, ես չգիտեմ ինչ հնարամտությանք, բայց մենտոնից երկար են ապրում, ոչ ենք ասում ենք հողթենանք երկար են ապրում, մենք տղամարդիկս հավատացեք ալարկոտ ենք, շատ ենք ալարում, իրոք, ալարում ենք, նույնիսկ երբումը խորանալ ես թեմայի շուրջ, ոսև ալարում ենք, իրոք չեն ալարում, որ մի տղամարդս ասենք ամեն առավոտ մի երկու ժամ շուտ կարտնանար կկաններ հայրը դեմ դեմ կնգարել երեխեքին ճաշ կսարքեք, տաներ դպրոց մանկապարտես չգիտեմ դես իմ որտեղ, ես իմ որտեղ, չէ, մեր հասարեք օրինակ բերեմ, այդ մեր ալարելու պատճառով, որնակ զգացել եք տվեք, մեր զուգարանը երբ որ որտեղ որ գալիս ասենք այդ պիպի ենք ուզում ունենք ցանկացած տեղ, ցանկացած տանտատեղ ու կկամ ունենք իրանք զգացել եք, որ չէ ուրել որ լինեն, անապատ լինի, պտի զուգարան մանգալ, զգացել եք այդ ինչքան դժվար այդ բարձր կապլուծ է, որ զուգարան մանգալ է, բնությունն է մեզ տվել այդ օրենքը, որ մենք ալարում ենք ասպետես կարելի է, ցանկացած անգիր իմ կվարցրել լուծի, մենք նույնիսկ մեր ալարելու պատճառով երբեմն առավոտ հեռնում ենք, մի հատ ջինս կցում ենք հակներս, իշտում ենք գործի, այդ նույն ջինսով, այս տրեք ես մի հատ խոսում ենք, ասես ենք օպերա այդ նույն ջինսով, մենք կաֆե ենք նստում նույն ջինսով, դե գործ մոս մենք փող մենք սեվան նույն ջինսով, սեվան ենք փողում, դե տաշնում բլ, հաջորդն առավոտյան որից նույն ջինսով գալիս ենք, գործի, տղամարդի երբ է ճոգում, որ անասկիները կեղծոտվել են, երբ որ երկու անասկիս ես պահում ա, աջը ձախից հստակ տարբերվում ա, երբ է ճոգում, որ ջինսը կեղծոտվել ա, երբ որ մաշտի բանիքով կարը հեռախոսի համար փորագրի, բայց հիմա չէ, հիմա ամեն ինչի շորում են, գործի գնալու շորշ, գործից եք նկավ, տան շորշ, տան այն կուրացել է հացարնի, պետք է իշտին հայատի բուտքից հացարնի, հայատի բուտքի շորշ, փոխմայի իշտում է հետման վել է, փոխման խզանգում անսպասելի հյուրեր ունենք, վայ, անսպասելի հյուրերի համար, անսպասելի շորշ, բայց իրենք որ հետո իր անգերուհու հարսանիքն ա լինելու, խեղճը շորշ չորի որ մի շապատ առաշտ հազար առաջ որը, ինչ հայել է, տեսել է, ինչը կոմպլիմենտից կեղտոտվել է, այդ շորը, կոմպլիմենտաս գործվել, այդ պոշի չկա, որ է բայս իչ լավ շորը տեղ մագրի ասել, ու ամեն շորը ալելուս դա ինչ ասում, կյամանք, ես որ գեղեցի կլնեմ, շկեր Երևան, ասեմ, բայ մալավեց ռամարդուն, այկ եկ կանված պահում, աշտյումով եք, չեն ասի, ես թույն ծիտ ես կրչի խյակ ողտը պահում, չեն ասի, տասը ոս չեն ասի, մետանիս դիմացքում ենք անայք, հտեք, դուրջ եմ ասում, ձպրան ծրդին, դոշը պաս, բարակ կալ գորգով, որդին խամարդը դուստիկա, անհնարա, անհնարա, մենք մենք իչ ծուրտալում ամենի ճերկու տակ ենք անում, ես մենք առաշկերը տաշանվար, վերի ճերկու բաշակ խմում ենք, որ անկար չմրսենք, չսացնեք, ամուսնանալուց հետո կոնգրետ են դիմանում, ես անորա գնացեն, ես ագործել են, ավ կնի հոլող պրտողում ոտա, ուկթյու բինսկ, հանդե լավալերում ես էլ ատաններում, ուտենց դիմանում են, միջև չեն դիմանում, որ մենք Ռուսաստան չենք դիմացել, դեռ ոնց որ ծուրդ է, վերի ձերկու բաշակ խմել էի, որ չմրսեի, այդ լիրբներ երկու բաժակ խմեց, կսեց շոքել, համբեր, դես նացիկ աղով մրսի, ինձ ես այդյալի պես կսեցի թիկունքի, որ բան չմի, դեմ ատեն ծելա։ Ինձ այդյալի պես կսեցի թիկունքի, որ բան չմի, դեմ ատեն ծելա։
ծաջանի պես։ Այդ պարագայում ինչ ասես, ինչ քայլ ասես, դիմում ես։ Ինչ ասես, դառնում ես, մնալու բաժակ եսով։ Կանայք, շատ ժամանակ, ես խորացել եմ, որ ոչ մի տղամարդ, ինչքան էլ ուժ ունենք, ինչքան էլ մենք ուժեղ սերնենք, բայց բանական, որ երբեք մենք տղեկով չենք կարանել, մենք չենք կարան ողջ օրը պես նեղ կալգոտքի մեջ ողջ կյանքը ապրենք, որ ոչ մի տղամարդ չի հարկ ես նեղ կալգոտքեն, տղեկ էդի անտանելի բոնը։ Զգացել եք, որ աչքը տանգո ես պարում ես, ձերքը տնում ես, ես հետևը միատ կապել կա է, որ բահում ա։ Այդ կապել է, այդ կալգոտքի վերևի ռեզինն ա։ Կապել է, չպետեմ, երդապած կապել է, որ իրա ամբողջ ինչ կա չկա, ես օդապարիկը հավաքվա մի տեղ, կապում այդ ենց, ոչ մի տղամար չի երան, մենք տղեք ես, հասարակ օրինակ բերեմ, են սովորական սիմենի տրուսիկները կա։ Եթե օրերից մի օր հագնում ենք պլավկի, մի քիչ նենք, լվան ուշադիր, ամբողջ օրը, մաշնի կալոս քանդելու պես, ես մատս, ճկույտը սարքում ենք, մանքիրով կա, որ ես անասուն դվիժենին ա սաղտեղը, ոտ խաշելու, այսին։ Լուրջ եք ասում, տղեք դրվելը տղեք ինչներին տասեք, որ մեկը տղեքից հոնք կհանի։ Լպոցեք մյատ ես հոնքից մաս պոգեք, լու դու տեսեք աշկները ոնց հատեցում, ասկի հարազան ստատուն թաղմանը տես չես ուզվի։ Ես ասեմ ավելին, հոնքը թանի տեղը, հոնք տատու արա։ Մենք տղեք տատու անում ենք են ամենը չցավոց է վելը, հա ձեր ուս, չգիտեմ, բայց իանք լնայք որտ են տատու անում, են ամենը նուրդ վայրելում, էրագեզոն անելում, էքստրեմալ տեղեր։ Ապչեք է միատ բացադրեք, էլի այստեղին թիթեր տատու անելու իմաստը որն է, իմ կարծիքով թիթերը միշ նստում ամուշաբույս ծաղիկների վրա։ Իմ կարծիքով է տեսվել մեծ կանաչ ճանջերի տատու անելու։ Հանի մաստա։ Կամ տեսել եմ, են ամենան նուրդ տեղը կծքի վրա միան ճապոնական հերոգի պտատու արել, խոր է իմ աստով, իմ աստը մենակ ինքի գիտի, իմ աստը յատ հոշերից մեծ արդ է, երեմ է ոտարամորության բանային, ճապոնական հերոգի դիշ գործունի գոստեր, այլ դեղ։ Այդ եթե ուզում ես իմ աստը հասկանաս եղիա ճապոնացին տեջ արել, դրեմ, շորել է հանի, ու կարթաս, ճանաչել զիմաստություն եղ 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 Ապեն չիշտ որդ է մեզանից այլ իրանք իրա շատ ավեր պահում, միանց ընկերությունը շատ մին տաղակին, որ կտոր չէ աղջիք ամչտով, իտես երբոց են ողղղղղղղղղ, չենք կար այդ իտենց մենք, ես արտահայտությունը որ կա, կարևորը մարդու հոգին սիրում լինի, ես հաստատ մտածել են աղջիքները, կանայք, լուրջ եմ ասում, եսի մտածել են մենյանց մի քիչ գեշը երույթների համար, դե իրանք հոտանը չենք մնալու, էլ ինտը գովազ են անում, էլի, չիշտ ա մի քիչ գեշը, բայց հոգին սիրունա, իրոք էլի հոյակա բաղջիկա, չեմ ասկանում, ինչ անշակում հոգին սիրունա, ձերից ոչ մի բան չի գալի, գեշ, ոչ մի տեղ չի անցնում, ոչ մի տեղ մեզ կանտրոլ չի անցնում, այդ աղջիկ է գիշերը հոգի է տանում։ Հոգերը անգստից հետա դուց ես գալիս բարբով,
գիտեմ, նորմալ շատ եմ խորացել։ Բայց դա պետքա։ Բայց մեկը։ Են արտահայտություններ, որ կնիկն ինչ ասում արա դրա հակառակ, այսը տղեկ են մտածել հաստատ։ Որ հանկարծ չմտածեն էլի կնիկն առողի տան դունը։ Չկապես բան։ Հակառակն անելու դրա համար ներդաշնակությունը պետք է լինի տանիքում։ Եվ ամենավերջում մի, ինչպես ասում են, թևավոր խոսք։ Ինչքան էլ որ կնոջ մազը երկար է, միտքը կարճ, տղամարդիկ մեր միտքը երկար է ու փրչոտ։ Շնորհակալություն։ Բոլորս բալեսն ես եղել եմ, քանի որ մեր մոտ, եթե աթորներ են դատարկվում, շատ ավելի զբաղացում են ուրիշ մարդիկ։ Եթե կարա դուք ձեր տեղերը զբաղացեք, իսկ այժմ ես ուզում եմ բեմարտակ հրավիրեմ իմ շատ լավ ընկերոջը, իմ ոնց ասեմ, մի խոսքով չեմ կարա բաներով նկարագրեմ, որ հիմա կա բեմարտակ հասկանաք ու մասին է խոսքը, բարձր ծափայություններով Երեկո հայերի ստենդափի մասնակիցներ, հյուրեր, ներկաներ, անդոջան, շնորհակալություն, որ դու միջև էսօր մտածում ես, որ ես քո մոտիկ ընկերն եմ, նույնը ես չեմ կարա ասեմ, նոր ընդեր հարցրեցի, նոր մի տղայի հետ ծանոթացա, ասեց ես ձեր ընկեր, քո ընկերոջ, ես մոտիկն եմ, ասի իմ ընկերն ով, ասեց Անդոն, ասի Անդոն իմ ընկերը չի, Անդոն մեր քրոջ ապուսինն է ուղղակի։ Դա, ինչև է, ո՞նց եք։ Լավ։ Դեպա դուք դրսից եք եկել, լավ կրտեք։ Հայաստանցիներ ո՞նց եք։ Ալալա, ալալա։ Հա, ծանոթ եմ կերեմ, տեսնում Արսեն Սափարյանն է ստեղ։ Այս գիտեի օրնա, ես գիտեի օրնանքի պես բան ասամ, ասում եմ, դու՞ լավ, սխալ եմ ասել։ Լավ, ժողովուրդ ջան։ Չես գողած ճուղակի զանգ եկա։ Ո՞նց սկսեմ, ինչ սկսեմ, ինչ ձև սկսեմ։ Ինչպես։ Եվրոպայից չէ, Եվրոպայից հասնենք դեռ։ Ես ներկանում ովքեր որից չեն ճանաչում, իսկ դուք շատ եք։ Ես Ռաֆայել Միրանոսյան։ Մեկո։ Դուք ասացիք բոլոր։ Ա, լավ, Ռաֆայել Միրանոսյան, ծնվել եմ 1981 թվականին, հուլիսի 25-ին, շուտով լրանում է 35-ամյակս։ Շնորհակալություն, որ չծափարեցիք։ Ծնվել եմ Գյուղում, այդ օրը հիվանդանոցում, մանկությունը սանցել է, անկեղծ ասեմ, մանկությունից ոչ մի բան չեմ հիշում, որովհետև երբ որ արդեն մեծացա, գնացի Ամերիկա, Եվրոպա, մանկությունս դիլեյ արեցի, որ Ամերիկան ու Եվրոպան կարողանամ տեղավորեմ օրերիս մեջ։ Դրա համար մանկությունից ոչ մի բան չեմ հիշում, ուղղակի ես մի բան ասեմ, հենց հիշում եմ մի շատ պարզվան, որ ես առաջին անգամ եկա Երևան, դա 1956 թվականն էր, եկա Երևան, որպեսզի ծանոթանամ մեր քաղաքի հետ, տեսնեմ ոնց է, ինչ ձևա, կարող եմ ընդունվել Թատերական ինստիտուտ, կարող եմ դառնալ դերասան։ Եկա Թատերական ինստիտուտ, ինձ ասեցին տղա ջան, գնա ստեղից, որովհետև քո ոչ մի բանը քաղաքին չի համապատասխանում։ Ամբողջ ճանապարհին մտածում եմ, ինչի չի, ինչի չի համապատասխանում, բան ես վերջերս նոր հասկացա, որովհետև Adidas բոտազներով, շորքի շալվարով, ուստայաչի վարատիկներով, սարուշկայով դժվար ես հասկանալ։ Ես վերջերս դա հասկացա։ Բայց այդ օրը, որ քանի որ տխուր էի, դենց ինձ չէին ընդունել քաղաքում, բան ասեցի, ինչ անեմ, ինչ անեմ, որ գնամ գյուղ, գոնե պատմելու բան լինի։ Այդ հոտ-հոտ քայլելով եկա դեպի օպերա, նստեցի Մեղեդի սրճարան։ Այն ժամանակ Մեղեդի սրճարանը Բելաջոյիպես մի բան էր։ Հիմա է դարել Բարսիկնոց։ Գնացի Մեղեդի, նստեցի, մեկենա շատ գեղեցիկ արջիկ եկա, մոտեցավ, ասեց, բարե ձեզ, ասի, բարե ձեզ։
Տենց սիրուն արջիկ ինձ երբեք չէր բարևել, ասեց ինչ եք ցանկանում, ասեցի թեյ, ասեց տայ թե սառը, դե իմ մոտ կախեց, որովհետև մենք գյուղում մենակ տաք էինք, հանում սաղ չենք, որովհետև ջոգ էր որ գյուղից եվեք է, ասեմ էի լի ումոր մումոր անում, Սարը, երավ ուրիշ, ոչ չլի բաց, մեզ աչկի գնած Սարը թե բերես, երտվվեմ ամոտու է թե ինչ խվեցի։ Մի խոսքով հետ կաղաքի հետ առաջի բանել, հետո տենց որոշեցի, որ պետք ագամ կաղաք, պետք ա դարնամ դերասամ, պետք ա սովորեմ, բայց գալո կաղաք լիքը բաներ չհասկացա։ Հայաստանում, Երևանում, երբ որ վարորդը հետնյոտին ճանապարհ է տալիս, նկատել եք հետնյոտի շնորհակալություն հայտնելը։ Այդ մենակ Հայաստանում ապրեց։ Նայ, մոտավորապես ցույց եմ տալի։ Անցնում է իր ճանապարհը, 30 վայրկյան ունի պետք անցնի։ Դու կանգնում ես, ճանապարհ ես տալի, դու մի ֆռում ամի։ Մերսից։ Գոյմ ախպերս։ Ես որ դու ինձ սենց կյանք տվեցի, գալիս անյատ նորից սենց, աղբերս, մեկ է ճանաչման, բայ մերն եմ սրդի, աղբերս, ենքան այս նորակալություն մայտնում, ուզում ես նոր տարում բանբայներ կա վեկալես, դինը զիրանցքուք, կապը պաշպանես, կան Այդ 30 վարկյան ինքնասնում անենց, ոնց որ իմ ճամպեն է, ինչ ուզեմ կանում, տաղք, մտացում ես աղջիկ ճամ եք ինչ հարակ անցի, գազ չի, բեզին է, ծասը, հասկացանք, որ քո ճանապարհը, դես դանդաղ ես անցնում, Եթե կան է դանդաղ Անկեր շատ է տեսակ բաներկա չեմ ասկանում, որնա չեմ ասկանում, չգիտեմ, որնակ նշեցին, որ Հալևից են եկեր, չէ? Այո, ես եմ կյանքին մերն եմ, Հալևից, Սան Ֆրանցիսկոյից, ձեր մոտ են լվացները կախում ըտենց, զգացել եք մեր Սենց ուզում ես տեսնես ինչա մեկ էլ սենց հայկական սասնապայի պես, սենց հերոսների պես, Վարդա Մամիկոնյանի պես, մեկ էլ գալիսա, սկզբից գալիսա պրոստինա, կամ իշվոր են լեշոր ենա, ռախտկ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  Մայկան են ագալիս, վերջում մի քանի հատ խարխուրը սես գունավոր թելեր։ Բայց հիմնականում այդ գունավոր թելերը թարգնված է լինում շարվարի կամ սարոշկայի հետևը, բայց է կամիլա, մեկ է էր է ումա։ Որ է տվածքիս ես հասկանում, այդ Որինակ չեմ հասկանում աղջիքներ, ես ես շատ եմ սիրում, շատ, անկերց, դուք աշխարյանունը գեղեցիկ, ծապար եմ իսկականից մեր կանած, որվետը մեր կանայք, երկում եմ անկերցը վացում, աշխարյանունը գեղեցիկ աղջիքներ են, դրա համար 35 Հա, չեմ ասկացել մեր հայ աղջիկներին, աղջիկներ, ես ձեր կյանքին մերն եմ, սենց տնավարի ասեմ, էլի, ինչ եք փողոցում երկու ընկերույի ալետ, թեր ձերքի բրնած, գնում, բարևի իմ կոմից ծավը տնում, ձեր ձերքի բրնած, ինչ եք դենց քայլելով գնում դու չես կայլում փողոցում տանրապես, դա ով արել տենց բանանք և չխապնեք, ով արել փողոցում, արմեն, խոսքը կանանց չի վերաբերվում, աղջիքներին։ Սապեր են, կեզ էլա վերաբերվում։ Արել եք, չէ, ես վստայ եմ,
Ո՞նց է լինում, այդ եմ ուզում հասկանամ, որ մեր աղջիկները կամ մենա նստում է սենց, ընկերներ, ընկեր, ընկերուի, բոն գնացնես, չոր ռեստորան կամ սրճարան նստած ես, բա, տվեք, զգացել եք, ո՞նց են իրանք աշկով ոգով հասկացնում, որ վախտն է, բարա մեկ էլ ծակում են իրանք, չգիտես ու են գնում, մի 10-15 րոպեով, հետո իրիկունը նոր ես հասկանում որ են գնացես, սելֆի ծախել. Աղջիկներ, ինչ է 4 րոպեով գնում զուգարան? Ինչ է կանում, մեկը բռնում է, մեկը պրպզում է, մեկը... Այդ ինչի համար է գնում, այդ է մտ... Ես էլի եմ վստահ, որ դու գնում եք ընդեղ ասում եք աղջի են Արմենը բան, ինչ որ բաներից եք խոսում, դա ինչ որ... Հելը պարկերացեք, սիրուն չի, հավատացեք ինձ, ես դա չեմ հասկացի, ես վստահեմ, որ լիքը տղաներ կամ, որ դա չեն հասկանում։ Հելը պարկերացեք, ես փողոցում Անդոյի հետ ինձ շատ մոտիկ ընկերն ա, ոնց որ ինքն ասում, փողոցում իար ձեր բռնած կայլում եք սենց։ Ինչ կմտածեք իմ նոր Անդոյի մասին։ Մենք էլ ենք կարևոր բաներից խոսում, Անդո ջան, բավեսի օքի ենք, աղբերս, հարցավատանը, կամ նստած եք էլի դեց սրճանը, բան, ես, Արսենը, Սաֆերը, Անդոն, մեկ էլ Արմենը, իրար հետ գնում ենք զուգարը։ Ճիշտ է, մենք կարող ենք բզուկ չունենք չտեսնելու կամ ինչ-որ թարթից չունենք դզելու, բայց դե մենք էլ ավտոյի ռազմոլից ենք խոսում, բա ախպերս են։ Անկեց եմ ասում, դա չեմ հասկացել։ Չեմ հասկանում, ինչ չեմ հասկանում, չեմ հասկանում մեր հայկական հարսանիքները չեմ հասկանում։ Զգացել եք մեր հայկական հարսանիքները ինչ լավ անցնում։ Ուրեմն շոքի, կրակի, մանամանդ հիմա հարսանիքները շատացել են։ Այսպես տնից հոգնած լինում ես դուրս մեքենայով։ Մեկը զգում ես ասում տի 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 ձենակ, ոլ ասպեսորը գնամ տենամ ես ինչ այլ իսենց։ Սենց այդ առակներով բա մի 30 մատ ավտո տենց անցներով գնում ես տենում ես տենց հարցա, բոլի մենի տի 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 բանա։ Արդ պես նայմ ես այդ տղուն նոր կանտով կեն դսաց, կարմրած ստեղ, կոստյումը մեծ, այդ սարոչկեն, ես կրտնած, կշմարը, կիրոչ ավտոնով է գալար, կր չխպի, իկե չի մտացում, որ ես այդ աղջիկը տեց ընկներիը գլուխը ճարդի բան, իկե մտացում անգրը, ես գնում ես հասնում ես այդ տղեն, ես մեզ սարը ես ինչ շուխուրին անես, ռա տի տի տարած, ինչ պտեն է առաջ, տի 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 Հարսին ու հերու տնից տեղից բերըվը ժամ երկուսին են հանում։ Ու երկուսին են հանելուց լացում եմ։ Արա ասկացանք էլ մեկին չենք տեն ալու էլ, հանձնում ենք հողին։ Աղջիկան դու ինչ ես լացում։ Չէ տան թաղ են տան է տի տի տան է տելի։ Ու գալիս ես հարսանիքին, զգացել եք մեր հարսանիքները ոնց է լինում, ինչ ձև է լինում։ Դրանք մի քիչ եթե տեր հայրը հարակի մեջ անում, հետև է դիամար գործ է, դա դիամար մկրտություն, չի ինքը թող աշխան, բայց դու պլանավորել ես, որ միջով ժամը 4-ը, 4 անցկես է տաղ մարդը պտի օրնի քեզ, բան, օրտով, 7-ը, որդով, բան, Հանեն հոր եւ հոգու եւ հորով պորտող ամեն ձևով, բան, սա ասես պտի շնորհավորի, բայց ինքը վարակ մեզ, դե գտել ես արդեն եկեղեցից, ինչ անես, որ միջև օբեկտի ժամը կա, ինչ է կան, քաղաքում ինչ կան, հիմ մարդեղ է, ես է դյան էլ։ Շոգում ենք արդեն է, մարդյաժ է, որ ծարսել ենք են, բիբուսնայի պրիչոսքեր, բանամ է, սա արդեն պշրվ է, թապել է, բայց դե ժամի ինգի նոր պտի հասնենք օբեկտ, մեկ էլ է նկարում ենք, գրում ենք օբեկտ, իմիկ մա հարսայքրի տեսել եք ինձ ձև անցնում ժողովուրդ։ Առաջ գնում ենք հարսանիքներին ուրախանալու, չէ՞ Սաֆերը։ Հիմա գնում ենք հիմնականում ծափ տալու։ Զգացել եք, որ մենք հիմնականում ծափ ենք տալի հարսանիքներին ժողովուրդ։ Գնում ես հրդեհ այդ սոված, այդ սաղորը նկարվել ես հոգնած բան։ Արիս է դու խոսա ցավը տանեմ, եթե սկանդալու բան ասաս։ Դա ի՞նչ էր ասում, ասեմ։ Մեծ մարդ է դրանից, այսօր այսօր ես ժողովուրդ ասեմ, Արսեն Սաֆյանը մեր շատ լավ ավագընկերն է, ուրեմն շատ ավագընկեր է, Սաֆյանի վրա մի անգամ շատ լավ հումոր ունի, մի անգամ Վարդան Բադալյանը, այդ ես պետք է ասեմ, Սաֆյանը։ Ասում է Սաֆյանն այնքան մեծ է, գնաց նա կյանքի խոսք չեն ընդունել։ Այս հիմնականում Սաֆյանը ինձ արի երկու տարի ապրել, որ ես սրտի, թակավան ապրած կենա։ Հա,
Չէ, հավելը սրտ կնոջ հետ է եկես Աֆյանը, մեզ ամեն մեկիս 100-100 փողատը, ըստ այի մասին մի քիչ շատ արեք, որ դուրն իմանան ես հենց այդ խորի մեջ։ Հա, գնում ենք Արսանի, վերնենք սրտի, գնում ենք Արսանի։ Ծափեր էր, այնպես գնաց, լես հոգնած, ուզում ես այդ բաստրումը մեկալ ես երշիկը, բան, բանը, գալիս է թամատան, թնես, ծրը, Այդ պար է ժողովուրդ, ես ինչ բատն է հայկական պար է, ես էլ եք ժողովուրդ։ Կնասել են երկու անգիս թող են տվել երևի մինի գարդոն, իրուշ իշկան է մի պարը։ Ես չէ, կյանք նայի, որդակ մեր դասատուները լավ էին դպրոցում, բայց ես ծույլիկ էի, դա ձեզանգիշի, դա պարողներից է, ծավուտան։ Հա, նայ, գնում եմ պարի, ես վստահ եմ, որ մի 500-ից 1000-ի միջև 3000, 10000 փող եմ տալի տենց։ Հա, ձեր տանիքին նայ, հա? Բայց գիտես ինչ է, ձեր բանն է Սան Ֆրանցիսկո, հա, դոլար բակալը դրա։ Ես ձեր մոտ դրանը, որ մեր մոտ դրանը։ Մենք դաշի հիմա, որ գնում ենք Երևանյան, ինչ մենակ դոլար են վերցնում, որտեղ դրամ օրական կուրսը գցում են։ Գնում եմ պարի փող են տալի, այդքան արա հենում են այդ պարը, այդ աղջիկը տենց, մի տեսակ իրան դնում է Սոֆի Դեվոյանի տեղը։ Արա պատկերացնում եմ, որ եկի հիմա Բրոդվեյում է, ու սենց լիքը մարդը նստած, ինքը հելնում է, սենց պտի ու չկուտի ով այսը, չկես ոնց է քայլում, պարապել է այդ աղջիկը, ինչ-որ հեսիկ նա ասիկ, ինչ-որ կոտորում է, բան, տղոն տեսել, եք զրո Եկե գնացել է բարի փորձեր ինչ որ ծինգամես։ Այս կանի որ կուչի տվեք է դրստած է, իկե յանի է տվեն չի որ բարել է, այսօր է դավրը դնում է։ Այդ չոր ծինգամսվա մեջ, նրանք եթե տվել են 1000 դոլար պարը սովորել են երկուսով, 980 դոլարը ծախսել են աղջիկա վրա, երեմ որ 20 դոլար է տողորը ծախսել են։ Վետ է տղե մենակ ես անամ։ Հանի ես որ գիշեր ենի մեկա ես է մանել, որ գիշեր ենի մեկա ես է մանել, որ գիշեր ենի մեկա ես է մանել, Հանում գալիսը Արսանիկի են պահը, որ մեկ է արդեն կերել են, խմել են, որ սկզբից համեստ էին, բայց արդեն կեսից են բանը լվիկը իյան է ասում, լվիկը առակը իյան ասել է։ Հանը մեկ էլ գալիսը են բանը Վարդան Մամիկոնյանները արդեն, աղբերս, չէ, աղջիկը, Ես էլ ամագացի։ Ինձ են ասում, ծավը տանեմ, նստած եմ, ես էլ եմ է դարսան եմ եմ, լավ կներ ես, աղբերը, նա ինձ են այմ, իշկա սիրան կներ իմա ես էց ես մենակ ես մարդու եց ես, իշկ մտած էր իմ ասում։ Չէ, չէ, ծավը տանեմ, դու լավ Լավ, գալիս եմ եկել այդ հարսանիքի է թեշտ պարը, որ արդեն խմել են Վարդան Մամիկոնյանն առաջ ասեց, արյունը դենց մեջներն է, բան, յանք փրթենք, թափեն, բան, արդեն ընենց են պարը, որ սենց կրտիկ այսեց, այս է շրմը, արը սենց մեկ էլ հելնում են, սկսում այդ հայկական այդ պարը, էդ ինչ պարը, ժողովը, որ սկզբից այդ նամակովրեն էլ արդեց, Ձերի հետ արդեն տենում են տրամադրությունները բարձը, իրա տրամադրությունները է կլարվեց իսկի բարձանում, բարձանում ես տիրիմի, տիրիմ, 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 սենց, Ես
Արսի մաման կամ Փեսայի մաման դեռ սիրուն զուխում է, զարթարվում է, առավոտից գնում է, կսվում է, դզվում է, մազերը սարկում է, կարճ մազերը, բայց այսպես փոչուն է չխնկայի անոստեղ, այսպես ներկում է, լավ չեն լվում ստեղանքից լերենում է, երևում է, որ զամասկեն չի մարգվել, բարձավին աստեղ մի քանի ջուր հետո կանցնի, բայց դե տոնն է հարցանի, ինչ պետք է անել իրը։ Արա ինչ որ ասես արտասից փիլուզագույն կամ ինչ որ կարելի ինչ որ շորա հակի, ասի չի հակել, լցվել է մեջը։ Արա ասես գալիս է հոտը նորել արդեն իք է, որ ասում են դիմա որ է տերի եմ դիկին բիլի քրոների կայ սենց հայալին։ Որ մետ է սա սարկված արան լցված որ ասես բան։ Մցր Հայաստանի հանրապետությունը մի խեղճ, Սարմշկեն մեծ, տղու հին Վիպուստոյի կոստյումով, սենց գալիս է կողքից նիհար, թշվարս, որ լիքը հարց ու պատասխան ունի լուծելու, չեմ հասկացել, եթե ինչ շատ ես դինում, լուր չեմ ասում, ժողովուրդ չեմ հասկացել, չեմ հասկանում էլի վերադառնալ ժողովուրդ ջան աղջիկներին, ես շատ աղջիկներ, քեզ չեմ նայում, իմ կյանքում շատ աղջիկներ են, չգիտես ինչի, այդ լինում է, մերսի, ոնց լավ ես, այդ լավի վրով միակ բանի շետի, հեսա կպատմեմ, Բրսա մենք լավն ենք, լավն ենք, մեր ժողովուրդը լավն է, դե մենք լավն ենք, մեր երկիրը լավն է, աստված ճան, մերն եմ սրում զորությանց, եթե լավն է ասանիս լավ էլ մի արա, թե չէ մեր լավը մեր դունը քանդում է, չեմ հասկանում մեր աղջիկների, չգիտեմ ձեր մոտ էլ արդենց կամ ձեր մոտ, օրինակ հանրապետությունում մեր աղջիկները բոլորը չէ, տեսակ աղջիկները, որ գնում ես հետը, գիտես, որ դենց կարա եպես ու միատ բան դիկում հետը, Արա մեկ էր այդ պահին ինքը եմ դնում է բանը Սայակ Նովայի սիրու Աննայի տեղը, դու պետեն քյամաչան եկալ ես մոտը, ես լսել եք տղեք, ես պետի սիրեմ նոր տան, լսել եք չէ տղեք, էդ ինչ արդրա էր միջին, աղջիկան դուր կարողա սիրեմ ես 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 ինձ արդեն տղեմ, ես ինձ արդեն կարդեն, ես ինձ արդեն կարդեն, Ուզեմ հասկանում այդ ով անստում հաշմով, ուզեմ մեկ է նստացել է մեկ, այդ, մի զանք է պապ հաշմ է տարը հաշմը խարվեցել է, մի ատել, նորից, մի ատել, այսօր նրանք խանքը, ինչ չէ, լանքերցիմ ասում, բանը կա, որ չեմ ասում, ուղեկից մեջ չի մենք ատենց այդ ձեր մեր ազգը ձևավորվել է, մենք լիկը թերություններ ունենք, բայց դա մեր առավելությունն է, չեմ հասկանում, օրինակ մեր ընկեր, մենք իմ հայ տղա ընկերների չեմ հասկանում, տղեկի մոտ սենց է հիմնականում ժողովուրդ, որ գնում ես, օրինակ ես շատ եմ գնում, տարբեր տեղ ես վերջերս էլ եկել եմ Եվրոպայից, եթե առողջություն, մի հատ գլուխը ծրտ միջավ Ուրեմն դա չասել է ծառայությունը։ Մեր տղեկի չեմ հասկանում։ Երբ որ գնում ես Ռուսաստան, Ռուսաստանից գալիս ես տղեկի հիմնականում հարց են տալի, ախպեր, սեքս արի, Ամերիկայից որ գալիս ես, ախպեր, կոկ արի, այդ է իրանց արդը, չեն արդը, ոնց է ունեն։ Իսկ Եվրոպայից որ գալիս ես, ախպեր, օչարի, ես 20 օր մնացի Եվրոպայում, դա տղա չկար, որ անեի, բայց ես մի հատ բան հասկացա, ժողովուրդ, այնտեղ է նաև իմ շատ լավ ընկեր Արամ Դանելյան, նկարիչ,
խնդրում եմ ծաղարեք, որովհետև շատ են կարող արդեն չճանաչ, բայց նա երիտասարդ արտիստ է, որ Փարիզում ցուցահանդեսը իր նկարներով է բացվել։ Այս աչքի տակի կապոտները տենում է, ես ցուցահանդես եմ բերել։ Ինչը դրամատիկ լինի նաև Արամը, որը մի ժողովուրդ Եվրոպայում քերերը գիտեք ինչքան են շատացել։ Շատ 5-ից 5-ը գեր է, սենց ասում ես։ Բայց ես մի բան, մեր, առավոնց ասում, ես մեր գերերի ցավը տանում եմ։ Տենում էի դրանց, հիշում էի մերոնց, հասկանում էի, որ մերոն տղա է նրա։ Նույնչ եմ ասում, Եվրոպայից եկել եմ գնացել եմ կոմայքի, նստել եմ աղբերի է, ասել եմ ես ձեր կյանքին մեռնեմ, դուք տղա եք արա։ Քաղաքը ասում եմ Փարիզ, մեզ տենցյանց եվրոպական վարքերով ու բարքերով զարմացնում եմ, բայց քաղաք, որտեղ քաղաքապետարանի վրա մեծ սիած ծիածանն է կախած, դե արո մի ասա։ Քաղաքը։ Ժողովուրդ, իսկական շատ բաներ կա, որ չեմ հասկանում, բայց եթե ես սկսեմ խոսալ շարունակել, ինչ հասկանալու հետ կապված, ինձ դեպի տեղ դնեք, աղջիկ ջան։ Բարև եք ինքովիցը։ Մի հատ լավ բան ասեմ, այդ հեռախոսի հետ կապված, որ մենք միշտ դա չեմ հասկանում, ստացի, որ ժամանակ առ ժամանակ մենք այնպես նստում ենք, հավաքվում ենք 100,000 տարի իար չենք տեսել, վստահ եմ մենք առաջին անգամ ենք իար տեսնում, չէ՞, այսօր էլ եք տեսել, խմած են եղել, կներես չեմ իշ։ Ոյդե բավշե խմած են եղել։ Ես մենք եկ ոնց ես իշկա, իշկա, բան, այն այդ պարոլը կասեք սեր չէ, միտով, այդ թերմայի մեջ ես, բան, մեկ էլ պարոլը կարես եք գրմ եմ, բան ու գնած։ Ես մի ատլավ անիկտով կա, չէ, փողոցի մի ատլավ մի ատաղ չկա տեսնում, ասմա, վայն ինչ գեղեցիկ աչքեր ունեք դուք, այնպես եմ ուզում ձեր հետ շփվել, ես աղջիկն ասմա, ես տղեն ասմա, ներողից դուք սոցիալական ցանցեր ունեք, բայց ես աղջիկն ասմա, չես տղեն ասմա, ափսոս, կարող ենք շփվել, արդեն մենք գնացինք դեպի այդ վիրտուալ շփմանը, կորցրել ենք մարդկային փոխհարաբերությունը, դրան էլ չգիտեք ում ենք առնում։ Վահագ ջան, ես մի անգամ դու ես ասել, նորից կրկնեմ, Վահագը շատ ճիշտ բան ասել, կնոջ հետ կապված դու ասեցիր, բայց մոռացար։ Կինը համել հիշում ես, որ դու նման ասել էիր iPhone-ին։ Ես քո կյանքին մեռնա։ Ճիշտ ես, դու ես վերջը մի հատ այդ iPhone գլխիս եկա։ Ռոցի մսս լավն է, դիզայնով բան, ռոցս կապոր բացվա։ Ես գցել եմ մեր աղջիկների ժողով։ Որ տունը աշխատում է, նորմալ է գնում է, դա բերեմ ես քոտու փչանում։ Դի տանես ռենագի գործան, ես բժիշկի խնդրեմ, մի չվերա դառնում, մի բանա դառնում, մի խոսքով, լավ, ժողովուրդ։ Շատ բաներ կա, որ կուզեի խոսալ, բայց չեմ խոսի դրանց մասին, ես մի բան կա, որ չեմ հասկանում, օրինակ ես ինքս լինելով Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ապրելով ու արորելով իմ երկրում, որ ես շատ եմ սիրում իմ երկիրը, անկեղծ եմ ասում, ինքը հնարավորություն ունեցել եմ այստեղից գնալու, բայց մնացել եմ, որովհետև այստեղ իմ ընկերն են, այս ջերմությունն է, այս ես միշտ ասում եմ, ես այստեղ Ռաֆայել Յանոսյան եմ, ուրիշտեղ Բոյոր Քեշտրա եմ, բայց գոնե տղա եմ։ Չեմ հասկացել ինչի է, որ մենք հենց գնում ենք ուրիշտեղ, սկսում ենք իրանց օրենքների մեջ մտնել, վախենում ենք, որ հանկարծ մեզ այնտեղ չնեղացնեն, հազիվ եկել ենք, տունտեղ ծախել ենք, հայրական տունը ծախել ենք, բան գնացել ենք Եվրոպա, որպեսզի նորմալ կարողանանք ապրենք, բայց վախում ենք այնտեղ սիգարետը գցենք գետնին, որովհետև այնտեղ իրանց մոտ ընդունված չի։ Իսկ ով ասել, որ այնտեղ ընդունված չի, այստեղ ընդունված է։ Չէ, այստեղ ընդունված չի, ժողովուրդ, լուրջ եմ ասում։ Այստեղ պետքա սիգարետը գետնին չգցելս։ Այստեղ պետքա դու քո քաղաքը մաքուր բայց մենք միշտ փնովում ենք կառավարությունը, հա լավ չի։ Հավատացեք ինձ, կառավարությունը լավ է չի, վերևները լավ է չէ, բայց մենք էլ արդեն նմանում ենք այդ չլավերին։ Եկեք գոնե մենք լավ ենք։ Որ ժամին ուզում էիր կարող էր գնայիր հարևանիցը պեսով կուզեիր, կանչեիր քո տուն ծիրանուտ էր, բայց հիմա վախենում ես, կանչես, որտեղ հարևանը կարող է գա դենը դու տելևիզոր ես առել, գնա ներքևի հարևանին բամբասի, որ սենակ ասում են տելևիզոր։ Չէ, ժողովուրդ, դուրջ եմ ասում, հավատացեք, չգիտեմ, ինձ թվում է շատ-շատ են եք, դուրս եք եկամ, չեք եկել, հավատացեք, մեր երկրից լավ տեղ չկա, ուղղակի մենք
Այստեղից սկսած, այնտեղից սկսած, այսենց մենք պետք է մտածենք հիմիկվանից ու վաղվա ու վաղը չեմիսովա, որովհետև կներեք, որ վերջում սաստախուր բաներ եմ ասնում, բայց մենք ստեղ ծնող ունենք թաղված, մենք ստեղ ընկերներ ունենք, մենք ստեղ ապրած ունենք, իսկ միտեղ եթե մենք ապրում ենք, գոնե այդ պետք է մաքուր բանենք, որ քաքի հոտ չկա։ Շնորհակալություն։ Տարում հաջորդ օրը դնում են լոմբարդ, լոմբարդից այդ գումարը հանում, տանում են փողը փակում են։ Հիմա ի՞նչ ա ստացվում, հարսի ոսկով փեսուն լավություն են արում։ Վագեն Գրիգորյան, շնորհակալություն, տրամադրություն հրաշալի է, ես կամ որ հասցրեցի տեղեկանալ, մենք ունենք մի հրաշք հրաշքնան աղջիկ, որը ընդամենը մի երկորից պետք է Հայաստանը ներկայացնի մի շատ լավ կարևոր մրցույթում, որտեղ է մեր գնաց, աղջնակը գնաց, որպեսի Miss Continental, հա, եթե չեմ սխալվում, անունը ինչպես էր, Ինկան, ապսոս, հա, չապատան պետք է դնել, հաջողություն, ես ասում ես գեղեցիկ էր մեր աղջիկներ, իրոք, ու չի բացառում, որ Miss Continental, չէ, բանը, տուրիզմ, չէ, տուրիզմի Continental, չի դեմ, ցենց ոչ է բցույթա, մի խոսքով գնացել է Հայաստանում տուրիզմը զարգացի, սրանց ես դու գնա գարի, գեղար, դու կգնա կես աղջիկա տուն ապայում, որ զարգացի, լավ, շարնակենք հաստատ համացանցը բոլորն են ցնցում, չտեսաք։ Նազոյի հովանչի եղ է, ով է դեղ է, նկարներ որոգը ծծեր մեր աշխարը, նկարներ դրախտից, լուջ եմ ասում, շող բիզնես իրարք է, շատ հաճախակի է ծնցում մեր համացանցը, չնայացի պատրասեք շող բիզնես, ստանումքի նորա մերը շող բիզնեսը, բայց մեկը համելքա լինում, գնում ենք, պանի խիդանայի երկ շող բիզնեսը մեր ամեն ինչին է կելա։ Վերջի ծնցածը հիպսի մի Հակոբյանի տեսահորովակներ, որ ոյ, նմանացրել էի, չգիտեմ, իմ սիրտը լիքնա, ներկայաստում եմ սպասված, երկար սպասված տեսահորովակ, իմ սիրտը լիքնա, թե իքանա պահել, Հրիսի մեր Հակոբյանը նմանակում է անին, Լիլիթ Հովանիսյանը նմանակում է Հրիպսիմեին, գաբին, Հրիպսիմեին ձեն հորնուրդ, մեն շուկա, ժողովուրդ, իրանք իար ընդհանրապես նման չեն, հանգստացիք, իրանց միջև սարերի տարբերություն կա, մեկի սարերը մեծ ամեն ձոր իամ իրոնումի։ Համացանցային ծնցուններից իարք է նաև ողջ աշխարի ուշադրության կենտրոնում էր Հրոմի պապի այցը։ Այցելեց Հրոմի պապը շատ եղեցիք է շատ մակարդակով, շնորհակալություն։ Հրոմի պապը եկավ, ասա շուտով Անգլիայի տատը կգա, Ռուսաստանի քերին կգա, Ամերիկայի ընդհեր ու բաղիկամը կգա երկար, Հելարուսյայի բաճանաղ է, իսվոտ ունես տպավորություն ա, որ
մենք այնքան վատ ենք արդեն, այսօր եկուց ենք, արդեն բարի խանդերը գալիս են, բոլորը գալիս են, լուր կանգնում են, գալիս ենք նա դեղ բերեք, վատ ենք, չէ, գալիս են լուր ավոտվում են, դեղ բերեք դզմենք, իրան դզված գալիս են, չէ ձերևի մտացում են, ասում են դելա դեղ, արդեն դարեր ամրած ազգ ենք, մեծ, ձեր, դեղի իչ պտի անի մեզ, անի մաստա, չկա տենց բան, այ իմա եթե բոլորս միասին, դես ձեր, այս տարիքներիս ընս դողալով, թե կուզ 80-ականի զենքով, բայց կատ մեր հարևանի հարսի, այդել որ ամբողջ աշխարը կիմանար, թե որ մենք ծեր իշխան վտանգավոր ենք, դի պտի անեիք, ապսոս որ չեղա, ես խորական միյատ ուրիշ թեմայով, ես որացել եմ, որ մենք հայերովս բավականի կոմպլեքսավորված ազգենք, թե տղաներով ստե կանայք ունեն ինձ կոմպլեքսները, ամեն մեկ իր տեսակով, ամեն մեկը իր ձևի մեջ, բայց ես զգացել եմ, որ համատարած բոլորս մի կոմպլեքս ունենք. Մենք կոմպլեքսավորվում ենք նույնիսկ գույնից. Գույնից, դրա համար սևից բացի, ուրիշ ոչ մի բան չենք ընդունում, սև, դե ամեն ինչ սև լինի, որտեւ սևի մեջ բախկվում ենք, քողարկվում ենք, աննկատ ենք մնում, որ հանկարծ աչք չծակենք. Այդ տեսակ կա, բերկան է տեսակները պաշտպանվում են էլի, որ սևը, սև գույնը, իրաց համար էդի միատ հասկացողություն ա, էդի մի հատ իրաց համար էդի ուրիշ ուղղություն ա, էդի գաղափարա, էդի ճիշտն ա, էդի իրաց համար միատ ինչ անհնարա չեմ կարա ասել, ուրիշ բան, ասենք մա ծերիս ծեր սևա հակնվում, միատը կոմպլեկ ծերիս ծեր ուրի սևորվա համար, ուսնանց կնանիք են լրի սևի մեջ, որ հանգած մեկի աշկով չանցնի, հանդած մեկը չմնայի ակնդան, ծերիս ծեր սև, դեղ ապշատը կանասմոտ սևը նիհարա, չե ծույս դարի, չվորդես մեն Սրականիկը եթե հանգարդ մի կիշտ գունավոր հակտեմա, սյոքը բաժանվի էր մի մարդը չի սիրոմ։ Չնայց դրա մարդը այս չի գիտել, որ Սրականիկը գերա թե նիհար, որ ըտտեմի անսեքսները սերի ու մթի մեջ, մի խոսքով, պարձիվ կա, այստեղ կարելով գրած դոլչե եմ կաբանա։ Ստեղ կոյն իմ աստեղ որձերով ասերը, որ պտի քովարակվես, աշկի չմ գնես, չէ։ Ու իրով կերով ապա պրինցիպի նայելու էտ ապրածի կնգան, նայել ենք, դոլչե եմ կաբանա� Երկուսներ աս չովքի դեղը գտել եմ, բարդուշի թշերին։ Ու ամենը հետաքրքիրը, որ մենք սենց սևի մեջ կոմպլեքսավորված, սևի մեջ պարպակված, ձգտում ենք Եվրոպա։ Հարապորտը ամենա գումավորն ա։ Գույնը էր, բազմազանություն գույնային։ Մենք ստեղ գունավորների սևն ենք տալի, բայց յանց մոտ գնալու համար մի տալ ենք տալի, մի տուրդ է կտաս, ամեն ինչ անում ենք, էդ մեր ապրածը որոշումա մի օր յակնգա հետ հետ հասյոտ, կում աստեղ ես ամենք չծախումա, որ հետ եվրովա, յակնգաս մենք շատ կրիացիմ ընտանիք ենք ժամանակակից, հնդրում եմ մեզ ավաստան թվեք Եվրոպա։ Ոց, Եվրոպան էր մարդասել Եվրոպայա, ոց, ես տենում այս հրաշկ զույքի, ոց կարա ապրի ես գելերի մեջ։ Համեցեք,
եթե Եվրոպայի քաղաքացի չեք, հետևաբար կդառնաք, կինը շփտում է դա, կդառնաք, դիկին կարկնում է, հետևաբար հաստատ։ Ոստի աբրածը տխրում է, ժողովա, որ Եվրոպայում ոչ մեկի դոր չէ, ինչի է կնգականան։ Ես Եվրոպայում իշխան ընկեր ունեմ, ում ետ զանգում եմ, հարցում եմ, հան գործերը ոնց են, ինչ կա, ինչ չկա, ասման, թղթի եմ սպասում։ Ոնց որ թղթերը տվել ենք, ես այդ միան թուղթ է պակասում, որ ասեցինք Հայաստանից եկել, այդ թղթի մեացրեցինք, մցրել ենք այդ թուղթանդը, ես այդ թղթերը կնան, այդ թղթերով բանքրիս։ Իսկ մոտ միան երևույթի արում այդ ամենի չէ։ Ոնց որ ասենք տունը մենակ են զուգարանում, տենաս թուղթ չկա։ Հնարավորությունը չկա, որ դուրը բացես, ասես, թուղթ բերեք։ Ու դու դես նստում ես շիվար, անթուղթ, քաքի մեջ։ Այ ախպեր, եթե դու պտի գնայի հաստել Եվրոպան, դե շիվար նստեիր, Ուրա մերն է մեր հայի ստեղծագործ մտքի, մենք քարից հաց ենք ամեն։ Այդ անտեր զուգարանի թուղթը, որ պրծնում է, կարտոնից կատուշկ է մնում է։ Այդ ինձ կարայիս ես լավ փակացնեիր, ճիշտ ամիքի դժվարությամբ, բայց այդ դժվարությունից դուրս կգայիր, ու այդ ուր մնաց քո ապրածը։ Ու մինչև օրս էլ այդ ամեն չի շարունակվում, ամեն տարի կհորինենք մի հատ այդ Եվրոպայի երաժշտական ճաշակի բնորոշ մի հատ Դոլչե Գաբանա երգ, կարմիր կապույտ իրանագույնը կվերցնենք ձեռքներս ու կգնանք ուղիղ Եվրոտեսին։ Հետո, հետո ինչպես միշտ նույնը, Գերմանիան կտա Դանիային, Դանիան կտա Չեխիային, Սլովենիան կտա Գերմանիային, Գերմանիան կտա Նիդերլանդերին, Նիդերլանդերը կտա Չեխիային, կտա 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 կտա, մենք կվնարկելի շիվար, անթուղթ, թարք մեջ, քյարքը մնա մերկա ձերքի մերքի, Եվրոպայի բարեկամների տենանը, մի զույգ թազակոշիկ, բայց ձեր, Եվ ամենակարևորը մասնակցությունն էր։ Ու հաստատ են ավրածը, որ արդեն երկար տարիները, 10 տարի է, իա բիլուրից կնգա հետ ընդե թղթի է սպասում։ Եթ որ իմանումը ոնց արա, արա էդ որ Գերմանիան տվեց Դանիային, Դանիան վեգալում էր Շվեդիային, Շվեդիան տալիս էր Նիդերլանդներին, Նիդերլանդները տալիս էր Սլովենիային, արա դու գնա այդ գրուպավուխային մասնարցվեք արա։ Հա մեզ պետք է հասնել Եվրոպեսին, հենց տենանք կամերան վրեքներս, հանենք մեր երակույնը ծածանենք, ու հետ գամ, սիրում է Եվրոպան, երբ որ ծածանում ես, սիրում է, մեր քյարը դա ամենալի, դուրջ եմ ասում, բայց ամենատվատը, որ մենք գտանք ճանապարը, գտանք Հայաստանը, հայի ստեղծագործ միտքը աշխատեց, ոնց անենք, որ մտնենք Եվրոպա, գնաց սկսվեց համատարած գունավորումը, գույները վերցրեցինք ու ընկանք ես մեր քաղաքի ջանի, ինչքան սև բանկար վերացրեցինք, սև շենքերից հետ սկսած, սաղ գույն ենք տալի, կանաչապատում, հարց չկա, սաղ կանաչով պատեցինք, այն փողոցն ասնելու զեբրաները որ կա, կհիշեք, հետիոտը մի հավար, սպիտակը ճնջեցինք, դեղինով արեցինք, բայց անունը մնաց էլի զեբրա, դեղին ու սև զեբր, գրվիմ, այլասերում, Եվրոպայի բնորոշ, կարմիր գծեր, որը բնորոշեն Եվրոպացի մարմնավաճառի և բիզնես հոգեբանությանը, բրեսկ այնացրի պտի փոխտաս, չտանց գտանց է։ Առագաչ հապերը սկսեցի հետևից նկարել, բա Եվրոպա են գնում, կապույտ հրեշտակների ջոկատը հորի մեծ, որ մեզ պետքա պահպանի, Եվրոպա են գնում, մի թիկ այն Ռոդենի արձանը, Ռոդենի արձանը, այն վրիլոգը, տեսեք, Ռոդենի արձանում դու տեսեք, ինչքան մեծ հրապարակ են տվել, ով
մոտիկ գնաց այդ ռոդենի արտանը։ Ժողովուրդ եկեք կազմակերպած եկեք գնան կարող ընդ մեր բրոք քփուրը գրածան կարթա։ Ոչ մեկը չգիտի այդ ինչա։ Եթե ինքը թանկարժեք բանը, թանկարժեք գործերը պահում են հատուկ ակվարիումների մեջ։ Բացօթյա շփոթտասանդ եք, ես միշտ ոմը մեկը սխալ ուզում ասես կարծեմույն անցնի։ Բերինք ռոդենի արձանի մի հատ մեծ հրապարակ տվինք, բայց մեր Ֆրունզը, Տիգրան Պետրոսյանը, Երիշե Չարեցը, Հնացի Թովոսյուն, Նստարանին նստած, Շիվար, Ոսկե Մարդիկ կավից սարկած, Եթե Ֆրունզը նստած ներ մյա դրագրով մոտենար ասել, իսկ ինչու եք նստել, ինչ պատճառով եք դուրս եկել փողոց։ Գիտես, դու գիտես այդ թուղթի չէր։ Ոչինչ սև թղթի մասին է խոսքը, թղթի կսպասենք, ինչ թուղթ, սև թուղթան որ վերջնականապես համոզվի կոր մերել ենք։ Հասցնում եմ սրան։ Բայց այս դժվարություններին տեսել, մի տխրիմ։ Մենք պետք է միշտ նեղը լինենք, ամեն ինչ մեր համար պետք է նեղը լինի, կապած մեր ջանը, բրիտայերն է ստիլը։ Ավարտեմ նեղությունն է, որ մարդու ուղեղը սկսում աշխատել, նեղությունն է, որ ծնում է հանճարեղ մտքեր, նեղությունից է, որ մանկրիսով պետք է ջրաչափը կանգնացնես, նեղությունից է, որ պետք է ասեղով շոչիկը կանգնացնես, զրովեցի դրա պետք է գազ դնես, նեղությունից է, որ պետք է զոհքանչիդ մամա ասես, աներոջդ պապա։ Անուրջ եմ ասում, նեղությունից է, որ պետք է մազերդ կյաժացնես, դոշդ մեծացնես, որ գործ ճարես։ Ես միշտ զարմանում եմ իր ազգի վրա, մենք ստեղից նեղվում ենք, թողում գնում ենք, հասնում ենք ընդեղ, ընդեղից ենք նեղվում։ Ընկերս մարա գրացել Ամերիկայում, ասում հա ոնց է, այո ախպերսուս էս ինչ երկիր արա։ Ասում ինչա չէ հասցնում ախպեր առավոտից հենում եմ միակ գործ եմ անում ազիմ։ Ասում եմ գիտես Հայաստաննա, տնից հենում ես գործի իշնելուց ճամփին կարար միակ գործ կմներ էթ այլ էթյան, էթ այլ գործի տեղը, ընդեր բանգա ինչ գործանես, իրի գուն օպերայով ես անստում էլի հաստատ միակ գործ կկմներ, բայտա, բատմեր երկրի կայվը էթա։ Միշտ տատուս եմ հիշում, որ մենք մեզ նեղություններ միշտ հորինում ենք։ Ամբողջ ժամը կռացած արևի տակ դաշտերից ավելուկ էր քաղում բերում տատը, նստած ցելի ամիս հյուսում էր, չորացնում էր, որ ասում այդ տակ, էլ չի ես ձտենց տանջվում, եթե վերջում հուսած չենք ուտելու։ Հրիտող չորանան կոտենք էլ է, ամջվում ենք նստած հուսում էլ է։ Հայաստանի առակ զարգացման համար, ես իի գիտություն բոլորին ասեմ, Հայաստանի առակ զարգացման համար կանդամենը մեկ ճանապարհ, ուղակի այդ ճանապարհիներն առակաչափ դրել։ Բայց մեկա լավն է, մեկա սիրում ենք մեր երկիրը, ես սիրում եմ իմ երկիրը, արդեն թող ծափարենք մեր Հայաստանին, իր ամեն ինչով, իր լավ որևէ։ Շնորհակալություն, քանի որ հյուրեր ունենք, ես մի պատմություն պատմեմ, որ ես նույնպես հյուրեր ունեցա, ընկերներ, ես դրսում եմ սովորել, դեղից եկան ընկերներս, նենց մի տարի հավաքվեցինք, որոշեցին գնանք քեֆ անենք, սա իրական պատմություն է, որոշեցին գնանք քեֆ անենք, գնանք որ գնանք Սևան, ամեն մեկը տարբեր մասնակիցներ են դարել, թե մեկը բժիշկ, մեկը սովորական տաքսի աշխատում, գնացինք, ոչ Սևան, խորոված բան, ես կոմ, ինք կոմ, լավ, վիճակ, Սյանյան, մեկ էլ նկատեցինք ծառի վրա սուկ կա, չէ՞,
Ասացի բերեք էս խորովածի հետ մի հատ էլ սնկի խորոված անենք, թե լավ լինի, բա։ Բերեցինք էս խորոված, արի բա ձուը ճարենք, ձվով ծվածեր անենք, մաղալի վրան ավել լավ կլի։ Ձու էլ ճարենք այդ չոլերի մեջից, արեցի խորոված բամշը, ձվածերով էս կոմենքո, այդ պահի մի հատ կատու մոտեցա։ Մի կտորտեց, կտրեցին, կտրեցին կատուն կերա, բա, սնկից, նստան քեփը բան էս կոմենքոն գնում է, մեկ էլ տղեկից մեկը տեսա, որ կատուն թփրտում է։ Կատուն լավ չի։ Մի ասիք շը թունավորվել է կատուն, հեսա մենք թունավորվում ենք։ Ինչ անենք, զանգեք Սևան, շտաբօգնություն թողա, ոչ էլ զանգում ենք Սևան, ես ինձ որտեղ եմ, տեղ չկա, ինչ Սևանով ոնց կարա ասես, արի դե թփեր կան բան, ապե։ Բա քանի դասի 15 հոգի ենք թունավորում, հեսա կսկսվի, որ վատ ենք ընդ շուտ եկեք, գոնե 2-3 մեքենա ուղարկեք, որ հասցնեն։ Եկան բացադրելով հասանք, ստեղ ճանապարհը երկար էր, շորժայ կողմերով եկան հասանք, որ կարողա դու ճանապարհի վատանակ է բժիշկներն են ասում, այսքան ճանապարհ հետ է հալուց շոկելա։ Եկեք միանգամից տեղում աղիների լվացումն անենք, թոքես նա կոչվածը։ Որպեսզի դու կարողանաք հասնել, թե չէ թունավորեք մեքենայի մեջ անհնար է, դա ոչմեսկ էս կոմենքում, ու այս Սեմոնի ապի 15 տղամար, ուրիշ ծառի տակ է ավտոյի ուչեսի մեջ, լիտրերով ջուր է դերսանում, որ արդեն Սեմոնից եմ հետրոյով ջուր բերվում։ Ոչ եմ ասում, մեր տեսարան է, որ այլ դու սոս էր որովթերը չգտեք ինչ, մեկ էլ էդ պահին աշկերը սնդար կատում, ժողովուր կատում ծնընդա բերում ես։ Կատում է թամենը ծնընդա բերում էր, բայց մենք է այդ ավասար ծանկաշեցի։ Շնորհակալություն բոլորին, շնորհակալություն ծանկաշեցի։ Շնորհակալություն Վահագն Գրիգորյան, ՍՆՍ, շնորհակալություն ձեզ բոլորիս, կարող եք մնալ այստեղ, կարող եք մնալ ավելի դասեր Հայաստանում, ոչ մի տեղ պետք չի գնալ, որովհետև Հայաստանից լավ տեղ աշխարհում գոյություն չունի։ Ծափահարեք մեր այս ժամանակ։ Մնացեք, լավ, հանդիպենք, Էկո Վանսպո մեջ։ Շնորհակալություն ձեզ, բուրը ծափահարեք մեր այս ժամանակ։